Բարև Սամվել ջան, Բարև ձեզ, բարև ձեզ Տրտար, բարև ժողովրդին բոլոր, որ մեզ նայում են։ բարև բոլորին, այո։ Շատ ուրախ եմ, որ համաձայնվեցիք մեր հանդիպմանը։ Ուրախ եմ, որ հրավիրեցիք։ Եկեք մենք սկսենք այսօր հարգանքի տուրքով հայ ժողովրդի զոհվածների հիշատակին։ Դրա հիման վրա մի փոքր մեդիտացիա անենք, որպեսզի բոլորի հոգիներին խաղաղություն, հանգստություն, լույս, սեր իջնի։ Սկսենք մենք մի փոքր մեր թեմայով զրույցը կշարունակենք։
Թող բոլոր հոգիներին խաղաղություն նշնի, լույս, ջերմություն, սեր, երջանկություն։ Թող բոլորը տառապանքից ազատագրվեն։ Ներկայացնեմ պարոն Սամվելին, որ վանական, փիլիսոփա, հոգևոր փնտրող, հոգևոր իմաստություններին ներհայող, յուրօրինակ մարդ, որ մեր հայախոս հասարակության մեջ հազվադեպ հանդիպող շատ շնորհակալ ենք, որ համաձայնվեց հարցազրույցին, նաև ներկայացնեմ, որ պարոն Սամվելը համաձայնվել է մեր յոգան երջանիկ լինելու մանկապարտեզը արդեն դարել է դպրոց ինստիտուտ, ակադեմիային համագործակցության, համընկերության, համարաշրջության գա, մեր այդ ակադեմիային օգնի, հայ ժողովրդին էլ նաև օգնություն տա, որպեսզի ավելի իմաստալից դառնա շատ հարցերում, ավելի սրտանց, ավելի անկեղծ, ավելի խորաթափանց լինեն, մեծ փորձ ունի կյանքի հոգևոր պարոն Սամվելը, որ իր փորձով փորձի սաներին կիսվել, իհարկե այդ պրոյեկտը մենք սկսել ենք արդեն on-line պարոն Սամվելը ներկայացնում է մի քանի տեսակի դասախոսություններ, դրանք հարաբերությունների մասին են մի փուլը, հաջորդը մարդկային չակրաների մասին, հաջորդը հերոմատիայի մասին, որոնք հիմա այդ խոկում խմբում տեղ են ունենում։ Մեր այսօրվա խոսակցությունն էլ մենք նվիրված է Մեծ Եղեռնին, բայց նաև նվիրված է պատճառներին, ինչի դա տեղ ունեցավ, եւ ավելի մի քիչ խորքային հարցերին, որոնք մենք փորձենք հիմա վերլուծենք, ասենք, ու եթե մարդիկ ինչ-որ հարցեր ունեն, կարան գրեն տակը, հետո մեզ կօգնեն այդ հարցերը կարդալ ու հարցերին կպատասխանենք մեր տեսանկյունից։ Պարոն Սամվելն ու ես տարբեր փիլիսոփայական ոնց որ մոտեցումներ ունենք շատ հարցերին, մենք նույն մոտեցումը չունենք, մենք ապանեմենտներ ենք ինչ-որ տեղեր շատ, բայց դա մեզ հարստացնում է, որովհետև արևելքում բոլոր հոգևոր դպրոցները իրար հետ փիլիսոփայական զրույցի միջոցով էին իրար հարստանում, եւ մեկը մեկին եթե տիրում էր, դա փիլիսոփայության հաղթանակի միջոցով էր։ Նույն բանն էլ մեր մոտ Դավիթ Անհախտն էր անում, ուղղակի Դավիթ Անհախտի անունը տենց մի քիչ այնքան չի բացահայտվում ու իր գործունեությունը ինչքան ինքը կա հայ ժողովրդի կյանքում որտեղ ունեցալ, որ հաղթում էր փիլիսոփայության արևմուտքի փիլիսոփաների նկատմամբ։ Քանի որ ինքը մի քիչ հեթանոս էր, վաստական մոտեցումներ ուներ, դրա համար տենց չի ներկայացվել։ Մեր մոտեցումները իհարկե արևելյան մոտեցումներ են, որը տարբերվում է արևմտյան մոտեցումներից, մեր զրույցն էլ այդ թեմայով կլինի, նաև ուզում եմ ասեմ, որ հայկական հայախոս տարածության մեջ համարյա չկա ասենց զրույցներ, որ հոգևոր թեմաներով զրուցեն, ավելի վեհ թեմաներով, ավելի իմաստալից, ուրիշ լեզուներ ուղղակի տեղ ունենում, մեր հասարակությունը ինչ-որ սահմանափակված է շատ հոգևոր բառի տակ կրոնական բառով է սահմանափակվում, որ հասկանանք, որ հոգևորն ու կրոնը դրանք տարբեր բաներ են, կրոնը հոգևորը կապ չունի կրոնի հետ, ու ցանկացած կրոնի ուղորդն կարա դառնա հոգևոր, ու իր կրոնին չի խանգարի դա, նույնիսկ բացառություն չի, ուղղակի քիչ
ինչքան մարդու գաղափարախոսությունը որ ավելի թվում է իրան ավելի խորքացնում ու ուժեղացնում է ինչ-որ գաղափարության մեջ, ինքը սկսում է ծայրահեղական դառնալ ու այդ իր ծայրահեղությունն իր ֆանատիզմի է հացնում, ասենք մեկը դե ֆիզիկական գործողություն անում այդքան ծայրահեղության մեջ չի, ինչքան մտային կամ ավելի ոնց որ ձգտելով ավելի մի փոքր մտայինից բարձր մղումները իր ծայրահեղությունն են հասնում, մարդիկ պետք է հասկանան, որ եթե իրոք ձգտում են մարդիկ ավելի բարձր ինչ-որ հոգևորին, ոգեշնչմանավեհին, իրանց մոտ ավելի պետք է դառնա համամարտկային, համընդհանուր իրար փոխընկալման, փոխզիջելու, սիրելու, նաև ներքին պետք է ուժ, հզորություն, խզախություն, արիության մեջ հաղթանակի որակներ ձեռք բերեն, իսկ մի փոքր այդ գաղափարը աղավաղված է մեր հասարակության մեջ, մենք ուղղակի փոքր կարանք խորհուրդ տանք, իսկ ընդունեն թե չէ մարդիկ անձնական ամեն մեկի իր քայլն է, որ ալտերնատիվ ենք ոնց որ անում, այն ինչ մեր հասարակության մեջ տեղական Հայաստանի մի շատ սահմանափակումներ կան այս սֆերային։ Պարոն Սամվել, ուրեմն մեր թեման հայ ժողովուրդ, ընդհանրապես ժողովրդի ճակատագիրը ինչից էր կախված վեհ ուժերից, որ մենք այդ 15 թվին կամ էլ այդ ասենք վերջին հազարամյակում ինչ որ կոտորածներ ենք մեջ ենք ընկել, հիմա այսօրվան հիմա ավելի ոնց որ կտրուկ 15 թվի այդ մեր եղերնի մասին է, ձեր կարծիքով դա ինչն էր պատճառը, որ մենք ինչ ոնց որ կոպիտ ասած ինչ անկումի մեջ էինք գտնվում, որ դա տեղ ունեցավ, որովհետև 1.5 միլիոն կամ 3 միլիոնանոց ազգին տենց բռնել ոնց որ կոպիտ ասած ոչնչացնել, որը համարյա չի դիմադրություն, շատ թեթև այն դիմադրություն ինչ որ տեղեր ցույց տվել, դա ինչ էր պատճառը ձեր տեսանկյունից։ Նրանք ովքեր տեսել են շաքրաների դասախոսները, այնտեղ տեսնում հիշում, որ ասում, որ երևույթ դա հետև էներգիա է, սկզբից էներգիան է, հետո երևույթ և այդ իմաստով սայլը միշտ ձիու հետևից է գալիս, այդպեսի օրինակ եմ բերում արևելյան փիլիսոփայությունների մեջ, և իսկապես դա է, սայլը չի կարող տանել ձիուն, այլ ձին է տանում սայլին, ուրեմն եթե մեզ հետ մի բան է կատարվում, մի բան է պատահում կյանքում, ազգերի հետ, ժողովրդի հետ, մարդու հետ, միշտ պետք է ոչ թե այդ տվյալ երևույթի մեջ խառնված ինչ-որ անձերի մեղադրել, այսինքն եթե ինձ է դժբախտություն պատահեց, որը իմ կարծիքով Աշոտն էր մեղավոր, ես սկսում եմ մեղադրել Աշոտին, բայց իրականում ավելի իմաստուն ձևով մոտենալու ժամանակ խորը մտածելով տեսնում եմ, որ Աշոտը ինքը նույնպես ոնց որ բան է, բոլձիկ էր, շուռուպիկ էր այդ գործի մեջ։ Այդ բանաձևը, որ ես ասեցի, հարգելիներս, աշխատում եմ բոլոր տեղերում, ընդհանրապես եզերքում դա այդ բանաձևը հաստատ ճիշտ աշխատում եմ, թե մարդկանց համար, թե ազգերի, թե բոլոր ուրեմն էգրեգորների համար։ Դրա համար մենք ավելի հեռանկար գտնվելու համար մեր ազգը պետք է ոչ թե մեղադրենք Աշոտին, այլ օրինակ թուրքերին, պարսիկներին որոշ ժամանակ, այլ ավելի խորը մտածենք, որովհետև եթե մենք ընդունում ենք, որ կրկնվում եմ իհարկե, բայց այս աուդիտորիան մեծամասամբ ինձ չեն լսել, եթե մենք ընդունում ենք, որ տիեզերքը
մեր այս աշխարհը, որտեղ մենք ապրում ենք, արդարացի է, ուրեմն ամեն ինչ պետք է լինի արդարացի, այսինքն այդ օրենքը արդարացիության պետք է տարածվի ամեն ինչի վրա։ Իսկ եթե ամեն ինչի վրա նշանակում է ինչ լավը, որ մենք ստանում ենք, կամ վատը, որ ստանում ենք, ուրեմն դա էլ է արդարացի, լավն էլ թե վատն է։ Եվ պատահականություն չկա, մենք բոլորս դա գիտենք։ Ուրեմն եթե մեզ թալանեցին փողոցում, կամ ծեծեցին, կամ ինչ-որ ավտովթարի ենթարկեցին, կամ ասենք հարձակվեցին, կամ ինչ-որ մի ուղղորդի բան, դա ես չպիտի մեղադրեմ պատահական անցորդի, ես այդքան լավն էի, այնքան համեստ էի, բայց անցորդը վատն էր։ Գիտեք ինչ, դա սխալ մոտեցման ձև է եւ միշտ փիլիսոփայությունը միշտ ասում է ման արի քո մեջ։ Նույնիսկ եթե դու հանգիստ կանգնած էիր, ոչ մեկին ձեռք չէիր տալիս, ես այդպեսի օրինակներ եմ բերում, եւ մեկը հանկարծ տրորեց քո ոտքը, ասենք տրանսպորտի մեջ։ Դե այստեղ ով է մեղավոր։ Ես մեղավոր չեմ, ես հանգիստ կանգնած էի։ Նա տրորեց, բայց եթե մտածենք, մենք այդ ժամանակ վատ բանի մասին էինք մտածում, մենք լարված էինք, մենք աշխատանքից տուն էինք վերադառնում, աշխատանքի տեղում ես խնդիրներ ունեցա, աշխատողի հետ, տնօրենի հետ եւ այլն։ Բայց այդքան խորությամբ մենք չենք մտածում։ Լավ, երկարացրեցի, դուք հասկացաք երևի ինչ եմ ուզում ասեմ։ Դրա համար ճիշտ իմաստուն մոտեցում մեր անական մեզ համար միշտ մեր մեջ։ Շատ տեղերում մենք կարող ենք նույն չտեսնենք, չհասկանանք, բայց չէ որ ես լավն եմ, բայց չէ որ ես բարի եմ, չէ որ ես ոչ մեկին վատություն չեմ արել, բայց ինչու այսպես ստացվեց, ուրեմն աշխարհն անարդարացի է։ Ես այդպիսի հետևություն ենք անում։ Ես գտնում եմ, որ այդպիսի հետևություն անելը այդքան էլ ճիշտ չէ, ուրեմն չենք հասկանում, որովհետև հնարավոր չէ, արդարացի չէ այս եզերքը եւ այս աշխարհը։ Այդ դեպքում հետեւաբար ես չեմ ասում թշնամուն արդարացնել եւ սիրել, դա շատ դժվար է, ինչ որ քրիստոնեությունն է ասում, պաշտիր, սիրիր, համբուրիր քո թշնամուն։ Բերեք ճիշտը խոսենք, մի քիչ շատ դժվար է, բավականին դժվար է սիրել թշնամուն, բայց գոնե չատել։ Բայց հնարավոր է նաև սիրել, բայց դա արդեն ուրիշ աշխարհներում, ուրիշ մակարդակներում։ Մենք հələ դա թողնում ենք։ Իսկ որ մենք կարողանանք լավ հետևություններ անել մեր անցած կյանքից, այն էներգիան, որ մեզ բերեց այս վիճակից, ինչի այդպես եղավ, որ մեղքի համար, չէ որ արդարացի պետք է լինի ամեն ինչ։ Բնականաբար մենք որ ման են գալիս մեր մեջ, ես իմ մեջ ման եմ գալիս, պատճառը թե ինչու ես դժբախտացա, իհարկե ցավ եմ զգում։ Իհարկե ոչ մեկը չի ուզում, իմ էգոն ցավեցնում է։ Այդ դեպքում ես ման եմ գալի ուրիշ մեղավորներ։ Ուսել ես չեմ կարող մեղավոր լինել, չէ, ես ոնց կարող եմ մեղավոր լինեմ, ես լավն եմ, ես պուպուշ եմ։ Բայց դա էգոն է խոսում։ Կա ունենք նաև ազգի էգո։ Իսկ դա խանգարող է զարգացման համար, հարգելի Տերնար ջան, դու ինքդ շատ լավ գիտես, որ միջև մարդը, ինչպես բժիշկը, ինչպես մի հատ իր դիագնոզը չգտնի, հայրեն մի հատ հիշեցրու այդ բառել դիագնոզը, խնդրում եմ։ Դե կարևոր չի դա հիմա։ Լավ, բայց շատ լավ բառ է, մեկ մոռանում եմ գիտեի։ Եվ ուրեմն այդ դեպքում արդեն հնարավորություն է բացվում նրան բուժվելու, որ ես գիտեմ, թե ինչ հիվանդ եմ։ Նույնն էլ ես ազգի մասին եմ մտածում, մենք որ գիտեք ինչ հիմա կասեք Սամվելը այս օրը այդպիսի հարցեր է բարձրացնում, ուրեմն գիտեք ինչ, արևելյան այդպիսի իմաստություն կա, այդպիսի խորհուրդ կա, պրակտիկա կա։ Ամեն մարդ իր ծննդյան օրը ոչ թե պետք է սպասի նվերների եւ ուրախության, որ իրեն ուրախացնեն, իրեն գովեն, իրանք պետք է հարազատները անելու են դա, բայց իրա կողմից այդ մարդու ծնված օրը
այցելել սուրբ տեղեր, նվիրատվություններ բաժանել սուրբերին, մեր հոգևոր մարդկանց, ովքեր որ պահանջ ունեն, այսինքն ինքը այդ օրը ոչ թե պետք է նստի եւ դափնիներ ու ուրախություններ վերցնի, այլ ինքը պետք է հենց այդ օրը պետք է ուրիշներին լավություն անի։ Հիմա մեր ցավոտ օրն է այսօր։ Ես չէի ուզենա, որ լացելով անենք, ասենք, վայ, այսպես այնպես։ Ես կուզենայի, որ դա առիթ հանդիսանար, մենք մեր մեջ ենք խոսում, մեր սխալները, թերությունները, ճանապարհները ոնց դուրս գան, ինչու այդպես ստացվեց, որ այդպես էլ չստացվի, այսինքն դնենք դիագնոզը եւ շարունակենք գնալ առաջ։ Ես չգիտեմ, կարողացա մի քիչ պատասխանել։ Շատ բարի, ախտորոշման մասին էր խոսքը, ախտորոշման մասին էր։ Մեկ էլ հարցադրում մի հատ պարոն Սամվելսենից ասենք, հայ ժողովրդի ու վեհ ուժերի կամ արարչի, նայած դուք ոնց եք հասկանում այդ արարիչ բառը, դրա հարաբերությունը ինչն էր խախտվել, որ դա տեղի ունեցավ, որտեղ հիմա մենք քաղաքական մոտեցումը չենք քննարկելու, որտեղ մեղավոր էին քրդերը, որ մեզ կոտորեցին, որոնք դրդել էին թուրքերը, թուրքերին դրդել էին երիտ թուրքերը, որոնց մասոնական շարժման մեջ էին, հրեաներն էին դրդել, որոնց էլ դրդել էին անգլոսաքսոնները, այսինքն որ ավելի խոր գնանք այդ ուղղից մենք ավելի խորքային ենք փորձում, որ անգլոսաքսոններին էլ ինչ-որ էակներ էին դրդել, որ մենք ինչ-որ բան ներքուստ մեր ու մեր հավատի մեջ, մեր դեպի մեր էության տանող, մեր իսկության մեջ ինչ-որ խախտում էր տեղ ունեցել, որ դա տեղ ունեցավ, որտեղ դա անհնար է, որտեղ եթե մարդը հավատ ունի, ասում են գլխից մի մազել չի ընկնի, բայց 1.5 միլիոն ժողովուրդ կոտորվեց առանց համարյա դիմադրության, ուրեմն մեր մեջ ինչ-որ մեծ այնքան թուլացել էինք, որ ներքուստ էին, հոգեպես էին թուլացել, դրա համար բան արեցին, ջարդեցին, որովհետև եթե մենք հոգեպես ամուրը լինենք, դա չի լինի, եթե ոնց որ մեր մեջ հավատը ուժեղը լիներ չէ լինի, ինչքան էլ մենք ասում ենք, որ տենց կրծքներս դուրս են խփում ենք, բայց դա ինչ-որ խախտվել էր, մենք այսօր այդ խախտման մասին փորձենք քննարկել այդ թեման, ինչն էր, նախ ինչ եք դուք հասկանում այդ արարիչ կամ աստված կամ վեհ ուժեր գաղափարի մեջ, որոնց ազգը խախտվել է ազգի եւ վեր ուժերի մեջ հարաբերությունները խախտման մեջ ենք գնում, որ դա տեղ ունեցավ։ Մենք այդ տեսանկյունն ենք փորձում նայել, ոչ թե ուրիշ են տեսանկյունները, որ ես մի քիչ առաջ քննարկեցի։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ լավ հարց է, իմ սիրելի հարցերից է, թեմաներից է։ Գիտեք ինչ, ես միշտ սիրում եմ, որ բարձր հոգեկան արժեքները քննարկելու, փիլիսոփայական մեծ կոնցեպցիաներ քննարկելու ընթացքում ժամանակ համեմատել զուգահեռներ բերել հասարակ նյութական կյանքից։ Ես ասել եմ իմ լեկցիաներից մեկում, երբ որ համընկնում է վերևի բանաձևը, շատ բարձր բանաձևը, հոգեկան բանաձևերը, համընկնում է աշխարհիկ բանաձևերի, ուրեմն դա ճիշտ է։ Ճիշտ է ոչ թե, այսինքն, եթե մեկը քեզ մի բանաձև է տալիս հոգեկան աշխարհից, դու կասկածում ես, թե ճիշտ է, թե ճիշտ չէ։ Պատրաստ չես դեռ։ Այդ բանաձևը վերցնում ես նման զուգահեռ ես անցկացնում նյութական կյանքում։ Օրինակ ես այսպես եմ անում։ Ես համեմատում եմ բարձր ուժերի, այսպես ասենք, այնպես ոչ կոնկրետ, բարձր ուժերի նմանությունը ես գտնում եմ ծնողների հետ, որտեղ մենք նյութական աշխարհում մենք ծնողներ ունենք, եւ ծնողը ինչպես է վարվում իր երեխայի հետ։ Հարգելի տրդատ, այնքան բավականին հեշտությամբ է զուգահեռ անցկացում եւ այնքան պարզ է երևում, ոչ մի հակասություն չի երևում վերևի ուժերի հարաբերությունը, վերաբերմունքը մեր մարդկության նկատմամբ եւ
մասնավոր ձևով ծնողի վերաբերմունքը իր երեխայի նկատմամբ։ Հիմա տեսեք, եթե ես ուզենամ իմ երեխային խելքի բերեմ, տեսնում եմ, որ այդքան էլ խելոք չի, չարաճճի է, այսպես ասած, ինչ պետք է անեմ։ Ես նրան պետք է հասունացնեմ, խելոքացնեմ, բայց ինչպես, ասում եմ սովորի չի սովորում, ասում եմ լավ պահի, ասում եմ Աստծուն հավատա, գնա հոգևոր զարգացի, չի անում։ Ես ստիպված այնպիսի պայմաններ եմ ստեղծում, որ նա ինքը ոնց որ ասում են քիթը քսվի գետնի, մեր հայկական ասածով, որ քսվի գետնի ինքը իրան յավա, ես ճիշտ էր ասում պապան իմ հայրիկը, չէ՞։ Նույն բանը վերևի ուժերն են անում մեր նկատմամբ, նույն, պարզ հասարակ, չէ, բաներ են, իհարկե համեմատություններ են, բայց ասում է բացարձակ ճշմարտությունը ամենահասարակն է եւ պարզն է։ Եվ իսկապես այդպես է, գիտեք ինչ, ես հիմա չեմ ուզում ինչ որ մեր հայկական, այսպես ասած, հպարտությունը, ազգասիրությունը մի քիչ մարդկանց վիրավորեմ, թե ինչ-որ ցավացնեմ, բայց մենք չարաճճի երեխայի նման ենք։ Դրա համար էլ մեր հայրը ինչ-որ բեմականացում է պատրաստում, միգուցե շատ ծանր, շատ դժվար, շատ ցավալի, բայց ուրիշ միշտ տալիս են բարձր հիվանդությունը, շատ ուժեղ վտանգավոր հիվանդությունը մարդուն տալիս են միայն նրանից հետո, երբ որ ինքը թեթև ահազանգերը անտեսել է։ Տեսեք, հիվանդությունները նույն համեմատական ուժերի վերաբերմունքը մեր նկատմամբ, նույն բանն է տալիս։ Եթե ես իմ երիկամը արդեն հեռացնելու աստիճան է հասել, ես 100%-ով գիտեմ, եթե այդպիսի մարդիկ կան, նրանց տարիների ընթացքում իրենց ահազանգ են տվել, որ երեկամդ լավ չէ, հարգելի, զբաղվիր։ Վերջի հասել է տաշճանի։ Նույնն էլ այդտեղ է։ Իսկ թե որն է մեր սխալը, դա հոգեբանական սխալ է, ես կարող եմ վարյատներ բերել, ճիշտ ասած, ես գիտեմ, բայց քանի որ ես կարող եմ ոնց էր ասած ցավեցնեմ հոգևոր չասեմ կրոնական մարդկանց ասենք նուրբ կողմերը դրա համար երևի ես կլռեմ։ Ինձ թվում է պարոն Սամվել, ճշմարտությունը միշտ եթե ինքը ցավոտ է, լավ պետք է դա լսենք, որովհետև ճշմարտությունը ավելի վեհ է, քան մեր էմոցիոնալ մոտեցումները, ավելի լավ է մարդ ճիշտը իմանա, որ հա նույն սխալները չանի, ոնց նույն քարին ոտը չխփի, ինձ թվում է հիմա էլ ինչ-որ բաներ տենց սկսում ենք կրկնել, որ հա չկրկնենք էլի, պետք է կարողանանք ինչ-որ տեղ մենք իմաստություն փորձը ձեռք բերենք ու հա նույն այդ չանենք, ինձ թվում է ավելի լավ է բարձրաձայնենք, հիմա մեր լսողները հուսով եմ, որ ծայրահեղական մոտեցումներ չեն ունենալ, քանի որ մենք փիլիսոփայական մեր խորհումն ենք ասում այդ հարցի շուրջ, ոչ թե ինչ-որ դոգմայիտ ասում ենք սա է ճշմարտությունը ու վերջ, ընդհանրապես մեր մոտեցումը, որ դուր չի գալիս կարա չլսի մեր խոսակցությունը, մեր հարթակը, դապես ես ուզում եմ ստեղ մենք հարթակ ստեղծենք եւ ցանկացած հոգեվոր ուղղությամբ շարժվող մարդիկ կարան մասնակցեն մեր հարթակին, անձամբ ինձ նամակ գրելով, մենք փորձենք էլի ուղի եթերներով իրանց հետ էլ համագործակցության անել, ու ուղղակի մի քիչ կաստինգ ինչ-որ փոքր անցվի, նոր այդ հարթակում փորձենք անել։ Դրա համար փորձենք անկեղծ մոտենանք, մենք այս մեր զրույցին որ մենք կարողանանք հստակ ձևավորենք մեր կարծիքները, որովհետև հիմա նույն ձևով մեր երկիրը էլի նույն թելով է ղեկավարվում, ոնց էր առաջ ու նույն բանին չգնանք էլի, կարող է տենց չդնեն մեր գլուխները կտրեն, բայց ուրիշ ձևով կոտորվենք էլի, իմաստություն վերջը ձևերքու ձեռք բերենք, ինձ թվում է հենց մոտ
1500 տարի է մենք այդ իմաստությունից հեռանում ենք։ Պետք է հիմա հաջորդ փուլնա հետ վերադառնանք ու ոնց որ ամեն ինչ էվոլյուցիոն sense պտույտով է տեղ ունենում սպիրալաձև հիմա պետք է մենք կարողանանք այդ սպիրալի անիվը պտտել որ դեպի վեր ավելի իմաստալից քայլեր անենք որ մարդիկ ավելի երջանիկ կլինեն այս տարածքում ապրողները ավելի ներքուստ բավարար ավելի առողջ Այո Խնդրեմ, պարոն Սամվել, ձեր կարծիքները ինչի եղավ, հստակ ասեք եւ մեկ էլ հարցադրումը դուք ինչ եք հասկանում այդ վեհ ուժի համարարիչ բառերի տակ, որովհետեւ ամեն մարդ իր մի քիչ ներքին հասկացողություն ունի, որ կարող բացարձակ չբռնի ձեր հասկացողության հետ ու իրար որ ճիշտ ընկալվենք էլի դրա համար, եթե կարելի է բացատրել ասել Շատ լավ դե ես շարունակեմ այն միտքը որ ես ստել էի արտիչի հասկացողությունը թողենք մի քիչ ավելի ուշ մի քիչ հետո կասեմ էլի երկու հարց փաստորեն եղավ այն առաջինը վերջացնեմ գիտեք ինչ ամենայն դեպս ես կուզենայի շեշտել վարիանտներ կան Իհարկե 100%-ով մեր ազգի, ասենք, հիվանդությունը, այդպես շակերտների մեջ ասած, չի կարելի։ Տեսեք, մարդը, որ այդքան լավ ճանաչում են բժիշկները, նույն կոնսուլում են հրավիրում, չէ, պրոֆեսորները եւ կասկածում են, այսպես է, թե այնպես է, բարդ հիվանդություններ են։ Այսպես որ միանշանակ ասելը դժվար է։ Կարող է սա էլ ազդի տարբեր ազդակներ կարող են լինել այդ հիվանդության ստեղծման եւ նրա բուժման եւ այլ հարցերի վրա։ Այնպես իսկ ազգի այդպիսի հարցը միանշանակ ասել կան չէ, այդպես ասում են, քրիստոնեությունն է մեղավոր։ Օրինակ այդպիսի բաներ այդպես միանշանակ ասել չի կարելի։ Եվ կամ ասենք թե մենք Կարելի է օրինակ բերել օրինակ Ռուսաստանի համար, երբ որ իրանք քրիստոնեություն ընդունեն, ինչքան ինքը հզորացավ, մեծացավ, հզոր իմպերիա մինչև այդ ինքը ինչ որ թափթփած այդ բաներ, դրա համար միօրինակ չի կարելի տեղ Կամ եթե չի ասենք թե այ եթե թուրքերը չլինեին, ուրիշները կլինեին։ Ուրիշները կլինեին։ Այսինքն ճիշտ է։ Այդ ազդակները այդ դրանք կողմնակից դրանք երկրորդական բաներ են։ Ես կուզենայի նորից մի изречение, էլի ոնց որ ասում եմ, մի իմաստություն ասեի, որը աշխատում է բոլոր ժամանակներում եւ բոլոր հարցերում։ Բոլոր, ասում է այսպես, բոլոր ցավերը, անհաջողությունները, դժբախտությունները, հիվանդությունները եւ բարձր չէ, բոլորը գալիս են միայն բարձրագույնի հետ կապի խզման դեպքում։ Առաջին էներգիան է, բարձրագույնը այդ ներքին շատ նուրբ էներգիան է, դա չենք կատում, չենք տեսնում։ Կապը խզվելուց հետո արդյական մյուս հիվանդություններ ու անհաջողությունները գնում են, մենք չենք հասկանում, թե ինչից եղավ, միայն բարձրագույնի խզման դեպքում, հետ խզման կապը կտրվելու դեպքում, կամ թուլանալու դեպքում։ Այդ ամենամեծ, ամենաբարձր այդպես բանաձևն է։ Իհարկե դրանից հետո կարելի է իջնել ավելի ներքև աստիճանների, ասենք թե իսկ ինչու կապը խզվեց, ինչու է խզվել, չէ որ մենք լավ հավատացյալ էինք, կամ այսպես ենք, կամ այնպես ենք։ Գիտեք ինչ, տարբեր մոտեցումներ կա, իմ կարծիքով, դելի եմ ասում 100%-անոց չէ, բայց մեծագույն համոզմամբ մեր ազգը, մեր հայ ժողովուրդը, արևի ժողովուրդը, արևի, Արարատ, արև, եւ մենք մեր մեջ էլ շատ արև կա, մենք ջերմ ենք, մենք սիրող ենք, մենք պորտկուն ենք, մենք շատ արևային, մենք հյուսիսային ազգեր չենք։ Եվ այդ արևը ինքը ակտիվ է, ակտիվը չի կարող ճնշված լինել, ակտիվն է կառավարում, ակտիվն է բանը, տեսեք, ինչ-որ անհասկանալի բան է, մարդկության մեջ, ով որ ակտիվ է, ում արևը ավելի ուժեղ է, նա լինում է ղեկավար,
որտեղ էներգիան շատ է, ուղեղը լավ աշխատում է, հոգնածություն չունի, նա տնօրեն է լինում, նա կառավարիչ է լինում, լավ բիզնեսմեն է լինում, քաղաքական գործիչ է լինում, մեր ազգը ընդհանրապես ակտիվ է, բայց չպետք է այդպիսի վիճակում լիներ, ուրեմն ինչ որ այն բանը Խաթաբալադայի մեջ Միքայել Պողոսյանն է, չէ, խաղում էր, ինձ պարոն Տրտաչյատ նման եք Միքայել Պողոսյանին, ասեցի հիշեցի նոր, շատ լավ արտիստ է, իրան շատ եմ սիրում, ու ինքը ասում է այսպես, ինչ որ բան փչացել է, ինչ որ բան չի աշխատում, ես լավ հիշում եմ, տպավորվել է այդ խոսքերը, իսկապես մեր այս արևի համար ինչ որ բան փչացել է, չպետք է արևը այդքան ստրուկ ճորտի պես լիներ, այդքան լաց լիներ։ Դե ես չեմ կարող իհարկե դեղամիջոցներ տան, բժիշկ չեմ, ես ուղղակի այդպիսի վարիանտներ եմ ասում, հետևությունը թող ամեն մարդ իրեն նայի կամ հավաքվեն կոնսիլիում, ես մի հատ բժիշկ եմ փոքրիկ, բայց կհավաքվեն պրոֆան միգուցե խորհրդակցենք եւ որոշենք թե մի ընդհանուր բանի գանք եւ փորձենք հասկանալ այդ դրանցից մեկը դա է եւ մի որ մեր ազգը այդպես արևային ազգ էր հիմա տեսեք ինչ եղավ դա կարող է պատահականություն էր թե համընկավ չգիտեմ չնայած չի լինում պատահականություն ես մի քիչ առաջ ասեցի ուրեմն տեսեք քրիստոնեություն ընդունելուց հետո մեր ոնց որ ճակատագիրը մի քիչ գնաց դեպի անկում Ես գիտեք ինչի հետ եմ դա կապում, ես դա կրոնի հետ չեմ կապում, ես քրիստոնեության հետ չեմ կապում։ Ես կապում եմ քրիստոնեության, էության բարձր մակարդակի հետ։ Որպես կրոն քրիստոնեություն, ես այսպես եմ մտածում, շատ բարձր կրոն է, շատ բարձր, նույնիսկ մարդկությունից կտրված բարձր, որ մի երեսի խփեցի մյուսը շուրտուր, հիմա տեսեք անհեթեթություն է, չէ, ոնց որ թվում, բայց իրականում մեր մակարդակի մեջ անհեթեթություն է դա թվում, որտեղ մենք նյութական ենք, մենք ներքևի էշալոններում ենք, տեղերում ենք, բայց բարձր էներգիաների մեջ դա սուրբ արարք է, ունեք սուրբերը, մարդկանց եթե ապտակեն, ու այդպես չի լինում իհարկե, որ նրանց ապտակեն, բայց եթե հանկարծ լինի, օրինակ, տեսականորեն, նա կասի շնորհակալություն կժպտա եւ մի հատ էլ քեզ նվեր կտա, որ դու այդ բանը, որտեղ դու իրան հնարավորություն տվեցիր մտածել, այո, այդ մակարդակում, բայց որ մենք զինվոր ենք, զինվորը չի կարող այդ մակարդակին, իսկ քրիստոնեությունը մեզ տալիս մակարդակը, բարձր սուրբ մակարդակ Ժողովուրդը մեր իմ կարծիքով չկարողացավ հասնել, մի դատինու, ոնց որ ասում է, դրա համար աղավաղվեց այդ կրոնը, աղավաղվեց, մատերիալիզացվեց, նյութականացվեց, ֆորմայի մեջ դրվեց, սկսեց վախեր առաջանալ, Աստված քեզ կպատժի եւ այլ, այսինքն դա նշանակում էր հեռանալ իսկական քրիստոնեությունից, իսկ գիտեք ինչ, ես օրինակ դեմ եմ, որ զինվորին ասել Համեստ եղիր, նվիրված եղիր, որդյակս, զինվորը վաղը գնալու է սպանի, դու ուր ես նրան ասում, համեստ եղիր, սիրիր կողակցի, առայժմ զինվորին մի ասա, առաջներում, ես մի քիչ ձայնս բարձրացնում եմ, հիշում եմ, որ դու ինձ ասեցիր, որ մի քիչ բարձր խոսի, լավ չի լսվում, դրա ամեն ոգևորում եմ, տրտաչը, ուրեմն ռաջսս մեծանում, ազգի մասին խոսում եմ, Ուրեմն, տեսեք, արիական ցեղերը Հնդկաստանում եւ այլ տեղերում իրանք միշտ չէին ուտում, իրանք բարիություն, սեր, չէ, բարեպաշտություն, բայց զինվորներին հատուկ պատերազմից առաջ կամ որսի էին գնում, թագավորները շատ բարեպաշտ էին, շատ մաքուր եւ ճիշտ էին սնվում եւ մարդկանց չէին ծեծում, չէին սպանում, բայց եթե մեկ նրանք գնում էին որսի Այսինքն գնում էին սպանեն ինչ-որ առյուծ կամ եսին եղնիկ եւ այլ։ Չնայած բարձր մակարդակով չի կարելի, բայց նա թագավոր է, նա ռաջս է, նա ռաջա է, նա պիտի սպանա, չի կարող, նա իր բանը փոխի։ Այդպես էր զինվորը։ Զինվորին չհամեստություն ասես, սիրիր կողակցի, սիրիր քո թշնամուն, դա ինչ զինվոր է ստացվում։ Իսկ մեր ազգը զինվոր էր հենց սկզբից։ Պատկերացրիք,
կրոնը այդտեղ մեղք չունի, ուղղակի այդ կրոնը մեզ այդքան հարմար չէր, այդ վիճակում, այդ մոմենտին, այդ ժամանակ։ Եթե լիներ մի քիչ ավելի ցածր մակարդակի կրոն, ավելի ցածր մակարդակի կրոն չասեմ, սխալ արտահայտություն էր, ավելի պրակտիկ, ինչպես ասենք մուսուլմանությունը։ Ես մուսուլմաններն էլ լավ կրոն է, նա էլ է լավ կրոն։ Բայց այս նրանց մոտ այդպիսի տենդենս դրույթներ կան։ Գնա եւ տիրիր, տարածիր քո բանը, չէ՞, այդպիսի բաներ ունեն, գնում են ու իրանց բան տարածան։ Այդպիսի կրոնները մի քիչ վայն զինվորականացված, մեզ ավելի հարմար կլիներ։ Ինձ սխալ չհասկանաք հանգարց, ես չեմ Պարոն Սամվել, բայց հիմա ինչ կա, հիմա մենք դրանց հետի արդեն դա փաստը դա եղել է, արդեն դա անցել է անցյալին, 1500 տարի արդեն ներծծվել է դրա մեջ, ինձ թվում է ոչ թե այդքան ինչ որ Քրիստոսի ուսմունքը ճիշտ չկիրառելու մեջ է, ոչ թե Քրիստոսի ուսմունքը հայերին չէր համընկնում։ Ուղղակի այն հայրերը, որոնք տարածել են, իրանք ուրիշ նպատակներ են, շատ իրանց մոտ հոգևոր այդքան չի եղել նպատակը, այլ էգոիստական եղել։ Իրանց անձի, իրանց գանձերի շատացման մասին են մտածել, ազգի մասին չեն մտածել, որտեղ օրինակ շարժումներ են եղել, Ֆոնդրակյան շարժում, այնտեղ Մանիքենյան եւ այլն, որտեղ եկեղեցին կանչել է ուրիշ ազգերին, հռոմեացիներին, պարսիկներին, արաբներին եւ այլն, որպեսզի ճնշեն հենց իրանց ազգի ուրիշ մոտեցում ունեցող փիլիսոփայական մոտեցում ունեցող խմբերին։ Տեղենա, որ այն ղեկավարները, որոնք լինում են կամ եկեղեցու կամ երկրի կամ ավել, հիմա եկեղեցին այդքան բան չունի, պետք է իրոք իրանք անձնուրաց նվիրյալ հոգևոր մարդիկ լինեն, ոչ թե լավ բիզնեսներ։ Բիզնեսները դրանք կարան ուղղակի իրանց ենթականներ լինեն, էլի։ Իսկ հիմա ոնց որ այդ նույնիսկ հոգևոր աշխարհում էլ աղավաղվել է, որտեղ բուն ուսմունքը Քրիստոսի էլի աղավաղվել չի մեզ հասել, օրինակ նայենք տամպլիերները, որոնք էլի Քրիստոսի հետևորդներ են, իրանք լավ էլ զինվորներ են եղել։ Իհարկե իրանց էլ եկեղեցին ոչնչացրեց կաթոլիկ, որտեղ տեսավ իրանց վտանգ են սպառնում, նրանք իրոք Քրիստոսի զինվորներն էին, իսկ իրանք իրանց պետք չէր դա։ Դրա համար ստա մի քիչ ինձ թվում է հարցադրումը ավելի շատ մեր ճիշտ չընկալման ու մենք միշտ որ ղեկավարներ են գալիս ու մենք բողոքում ենք, որ մեր ճիշտ չի գալիս, ասենք առաջվա հին ղեկավարներով ոգեշնչվում են, ասենք Տիգրան Մեծ, Արամ եւ այլն, ասենք բոլոր հին մեր ղեկավարները, այս ժամանակակիցներով բոլորը վրթովվում են, ասում են, այնա որ մենք այդ մեր մեջից են ծնվում այդ ղեկավարները ու մեր մեջից է դա ձևավորվում, ուրեմն մեր ինչ որտեղ ազգի էլիտայի տգիտությունից է, էլիտան ավելի հոգևոր չի, էլիտան այնը չի, որ կարա ինչ-որ վատ մակարդակի մարդուն բերի ղեկավարության դնի, ժողովրդին ընտրությունները, չգիտեմ հիմա դեմոկրատիան ինչքան ճիշտ է, մոտեցում ընտրության, որովհետև մասսային, կներեք, որ այդ բառն եմ ժողովրդի ասում, բայց մասսան շատ բաներ չի հասկանում, շատ կարող են շատ արագ մանիպուլյացիա անեն։ Նույնը եկեղեցու ղեկավարին, երբ որ ընտրում են, էլի նույն ձևով մասսան չի հասկանում, մանիպուլյացիային արագ ենթարկվող են։ Իրանք տենց ներքին առանցք չունեն ու ինձ թվում է տեղ բնորոշումները, որ մենք ճիշտ չենք կարում հավատի ճանապարհը ճիշտ հասկանալ։ Մենք չենք կարում ճիշտ մեր ու Արարչի մեջ փոխհարաբերությունները ստեղծել։ Այդ փոխհարաբերությունները մարդկանց մեջ նշնշված է, որ ինչ որ ճիսակատարություն արեցին, դա ստեղծվում է փոխհարաբերություններ մեջ։ Օրինակ այն դպրոցում, որտեղ ես գնում եմ, ճիսակատարությունները ասում են ոչ մի բանի չեն բերում, բացարձակապես դրանք երկրորդական երևույթներ են։ Նաև
Տիսակատարությունների մեջ չի գործողությունը մեր դեպի վեհեակների հարաբերությունները այլ մեր մտքերի, մեր խոսքերի, մեր գործունեության մեջ է, մենք սերը կորցրել ենք, դրանից է եղել։ Այսինքն ասենք, որ սիրո մեջ ենք եղել հնազանդ, տենց չի։ Երբ որ սերո մեջ է, մարդը ավելի զինվոր է, հզոր է, ավելի խիզախ է, ավելի քաջ է, համարձակ է, հերոս է ինքը դնում։ Սիրո մեջ են կան իրար մեջ համագործակցության կան, էլի տենց որ ասենք կոտորել են 3 միլիոն ազգին, քշել են այսքան կամ 4 միլիոն ենք եղել տարբեր տվյալներով, այդ 15 թվին, ուրեմն մենք ինչքան համախմբվածության մի փոքր ճիղ չի եղել, ամեն մեկը ձգտել է իր եսի ինչ որ դրսևորում գործունեություն ցույց տա, հիմա էլ է դա տենց դնում, ամեն մեկը ուզում է իր եսի դեմ պիտի պայքարեն, այ եսը եթե գնում են իրանց կեղծ եսով, էգոիզմով, այդտեղ վերջը լավ չի լինում, մեզ ոնց որ համատեզերական դաս է տրվում ազգի մակարդակով, ինչի ուրիշ ազգերի չի լինում, ամեն մեկ պիտի իր դասը նայի տեզերական, ուրիշ ազգերին պետք չի մենք նայենք, մերը պիտի նայենք, որտեղ ամեն մեկը իր կյանքին էլ ուրիշին էլի պետք չի նայել, ինքը իրան պետք է նայի, իր կյանքը ոնց է դրսևորում, ինչ հանգամանքներ են իր դեմը գալիս, մենք ուրիշինը չգիտենք, ուրիշի կաշմով չենք ապրում։ Մենք ինչ արենք, մենք ապեց որ բարձր էներգիաների ազդեցությունը մեր վրա միայն բացակայել են պատճառով որ մենք փորձել ենք ապահովել դու հենց դուք ձեր ասացիք հաստատեցիք այդ ասածը բայց հետո մենք փորձենք ավելի ցածր մակարդակներով ասենք թե ֆիզիկական ուժը ակտիվությունը զինվորը եւ այլն իհարկե ցածր մակարդակից պետք է վերևից սկսել որտեղ էներգիան ամենավերևն է սերը ոնց որ դուք ասեցիք պարոն Տրտատ իսկապես սերը եւ կապը բարձրունի նկատմամբ կորցնելուց մնացածը արդեն դա իսկապես այդպես է դե ես չգիտեմ ինչու է կորել այդ սերը ինչու է կորել այդ հավատը բարձրագույն որտեղում է կորել որ մասում է ես ցավոք սրտի պատմությունը մեր ազգի այդքան էլ լավ չգիտեմ դուք ավելի լավ գիտեք էլի կարող եք դուք ասեք որ դարերից որտեղից սկսվեց չէ որ եթե մեծ երկիր ենք եղել հզոր երկիր ենք եղել այդ ժամանակ ուրեմն սերը շատ է եղել ուրեմն կապ Աստծո հետ շատ է եղել թե դա եղել է ոնց որ քրիստոնյաներն են ասում ինչ անհավատների դար է եղել շատ աստվածով ինչպես են այսօր բառ են ասում մոռացել եմ հեթանոսություն բազմաստվածություն բառեր են հեթանոսություն ասում են ինչ որ թե վատ իմաստով հիմա մեզ լավն ու վատը չի հետարկում եթե ինչ որ ժամանակում ենք եղել այդպես լավ ուրեմն հեթանոսների ժամանակ եթե լավ երկիր ենք ունեցել նշանակում է հեթանոսությունը ավելի էր օգնում մեզ Աստծո հետ կապի ժամանակ այդպես կարելի է ընդհանուր ձևով ասենք դիագնոզ եք ուզում տալ էլի ինչ եք կարծում նայեք դե պատմության մեջ երկե նույնիսկ այդ Հայքի Բելի պատերազմը որ հայ ժողովրդի ձևավորման մասին է նո շումերական պատմության մեջ կա ասենց ասվածություն Էնկի որը ինչ որ ձևով եթե այդ վառակապակցությունը թարգմանում հայա է լինում որի որդին Հայկներ նո այստեղ Հայկը կամ ֆիզիկական պլանում իհարկե ծնվում է մենք այսօր որ չխոսացինք այդ թեման արարիչը կարա լինի նաև անձնական մարմնավորի ֆիզիկական պլանում որը ասում էր Հայկի համաստեղությունից օրյանից է եկել նո այդ հիպոթեզն կա Հայկը որը նաև այդ արևելքում որպես ասում են ավատար իմ կարծիքով հենց Հայկը ավատար է եղել ու ինքը ներքին արևի գիտելիքների կրողն է եղել իսկ Բելը դա գիտելիքները ավաղել են ու այդտեղ գիտելիքի իակի պայքար է եղել նաև ցեղի ինչ որ պայքար է որտեղ հայ աստվածները դրանք
վեհ գիտելիքներ կրողներն են եղել իմաստության, ոնց որ այդ ինչ որ կաստա է տենց եղել հայ, ոնց որ արևելքում բրահմանների կամ այդտենց քշատրյանների կաստրան, ու այդ հայկի բելի պատերազմը եղել է ավելի շատ գիտելիքի մեջ, որ ճիշտ ու սխալ գիտելիք, ցելա բելը իհարկե զորքեր ավելի շատ ունեցել, բայց փոքր բանակով հայերը կարացել են հաղթահարել, ու տեղ հայ իմաստն է, որ պետք է արևի գիտելիք լինի, հետո հալդիի կուլտն է առաջացել, հետո հետանոսության ժամանակ ար կուլտը, արևի կամ մեհրի կուլտը, որտեղ կարելի էլի ճիշտ իմաստության գաղափարը, որտեղ առաջացել է, մեհրի դուրն էլ կա, որ սպասում է հայ ժողովուրդը մեր Սասնա ծռերը, իհարկե ժողովրդական էպոս է, բայց այնտեղ մեծ իմաստալից թաքնագրություն կա, ինչ որ բաներ պահպանվել է, մեր հեքիաթներում էլ քրիստոնեությունը երբ որ եկել է, իհարկե ցավալի է, որ մշակույթը, այդ մեր գիտելիքները, տառերը, երաժշտությունը մնաջնջել է, այդ տեսանկյունից ես հուսով եմ, որ քրիստոնյա մեր մարդիկ իրանց մեջից իրանք վերցնեն, որ իրանք ճիշտ չեն եղել, մինչև իրանք չուղեն, որ մենք թուրքերին ասում ենք դուք պետք է ընդունեք, այտենց են մեր մեջ, որ չընդունեն, որ մենք մեր մշակույթը ոչնչացրել ենք, մեր նաև այդ առաջադեմ ուսուցիչներին, քրմերին, առաջադեմ մարդկանց, տրթատ պատմության հեքիաթն են մտցրել, որ տրթատն արել, իսկ իսկությունը տեն չի, տրթատ թագավորին սպանել են, իր տեղը Գրիգորն է եկել, իսկությունը աղավաղելու մեկ չի, պետք է արդարն է, ինչքան է դառը լինի իսկությունը, որ ես ասեմ անցյալում մի հատ մեծ մեղք ունեմ, բայց ես կարողանամ դա մեծ անկեղծությամբ դա խոստովանվեմ, այդ ժամանակ կմաքրվեմ, իսկ ինչքան էլ ես թաքցնեմ, այդ գլոբալի ազգի վրա լինում, որտեղ ազգն է դա կրում, պետք է գոնե էլեմենտար բանը հասկանան, էլի, որ կան բաներ, որ շատ սխալ է արվել, այդտեղից սկսենք, որ մենք ինքնամաքրման գնանք, որ հենց դրա այդտեղից էլ է պատճառը սկսել, որ մենք արևի կրողներն ենք եղել, կորցրել ենք, մի հատ սենց հոգևոր մարդ կա, Իլարիոն է անունը, ու արևելքում մի հատ սենց հասկացողություն կա, հինդուիզմում, բուդդիզմում, դաոսիզմում, ինչ որտեղ շամբալա հասկացողություն, մի քիչ այնտեղ ամեն ազգում մի քիչ ուրիշ ձև է ասում, մաքուր երկիր կամ ասվածների երկիր, եւ այլն ըտասության, որտեղ Իլարիոնը 1800-ական վերջերին Հայաստանի տարածքով է ման գալիս եւ պատմում է որտեղ գնում է Վանի տարածքը, որտեղ Մեհրի դուրն է եւ այլտեղ կուլտի տեղերը, մի հատ հետաքրքիր բան ինք ունի գրառում, ինչի եմ ասեմ, որ Շամբալայից եկած ադեպտները, ադեպտ բառը օգտագործան, որոնք վեհ ուսուցիչներ են, որոնք աբսոլյուտի ավատարաներ են, որոնք Աստծո խոսքը կրողներն են, որոնք մարգարիներից էլ բարձր են, մարգարիները դեռ այդ մակարդակի չեն, որ իր խոսքը այդքան բան չի, ուզում եմ ասեմ, որ ինչքան ճշմարիտ է, ինքը ասում է, որ հայերը ավելի վեհ գաղափարի մեջ էին, իրանք գնացին քրիստոսության, որը այդքան էլ իրանց չէր, այդտենց բառեր ունի, մոտարապես էլ եմ ասում, այ որ մենք կարանանք, ինչի ասում, որովհետև քրիստոնեությունը իհարկե շատ աղավաղումներ ունի, աղավաղել են Քրիստոսի ուսմունքը, որ դա իրոք վեհ զինվորի ուսմունք է, իսկ իրանք աղավաղել են ինչ-որ հնազանդ ստրուկի ուսմունք, քաղաքականությունից ելնելով, որ մենք իրոք վերադառնանք իսկության Քրիստոս էությանը, ոչ թե ինչ-որ ձգտենք ինչ-որ ձևերի մեջ լինենք, որ այսօր եղենք մեզ ասված լս։ Տեղ հենց ասում է, որ հայերը նախ տեղ ասում է, որ 9000 տարվա պատմություն ունեն,
այդ հայքի բելի պատմությունը մի քիչ ստեղ մեր ժամանակակից պատմաբանը ճիշտ չեն բերում այդ ժամանակաշրջանը նաև ասում եմ որ իսկության հենց գիտելիքի եւ խավարի պայքարի հայքի բելը նաև այդ տեսանկյունից ասենք որ բանը ու հայկը հենց հայա որի անվան մեր ազգն է առաջացել հայա հետո նայեք մեր հայկական պետությունը մի քիչ շեղվեմ էլի 3 հատ պետություններ ա ունեցել այս տարածքում Հայաստան, Խալդիներ եւ Միտանան իհարկե անվանումները հայալեզու պետություններ ունեն, բայց իրար դեմել են կռվել, ինչի համար, որովհետև իրանք էգոիզմը շատ ա էլի, նույնիսկ հելահետանոսության ժամանակ, որ չեն կարողացել մեկի ասվածները ուրիշ են եղել, մյուսի ասվածությունները ուրիշ, ու իրար կարողանան հասկանան, որ նույնիսկ քրիստոնեությունը որ եկավ, պետք է կարողանային իրանք գային մեր մշակույթը, մեր երաժշտությունը հին մեր նույնիսկ այդ քրմերին օգտագործել համագործակցության, համանկերության, համարաշության ճանապարհին, որ չգնանք էդի հինը ոչնչացնենք, նորը ստեղծենք։ Միշտ ամեն ինչ հինի վրա է, ոնց որ մենք մեր ծնողներին ոչնչացնենք, դրանում մենք լավ չենք լինի, որ մերը չերևա մեր հինը, որ ասենք չենք եղել։ Պետք է մենք կարողանանք առաջին քայլը մեր մեջ ազգային պետք է եկեղեցին ինքնամաքրման գնա։ Եկեղեցին պետք է գնա ավելի ճիշտ ուղղության, եկեղեցին պետք է ղեկավարությունը ավելի մաքուր, իրոք սրբեր կան, ոչ թե ինչ որ անձեր բիզնեսմեններ եւ այլն։ Պետք է եկեղեցի ղեկավարը բիզնեսմեն չլինի, այլ ինչ որ վեհ կլինի, բիզնեսմեն կարող է այնտեղ ինչ որ հասարակ ոչ պարտադիր է եկեղեցական լինել, կարող է սովորական մարդ լինել։ Նույնն էլ նույնիսկ ազգի ղեկավարն է։ Ես ուզում եմ այդ ասեմ, որ ազգի ղեկավարն է պետք է բիզնեսմեն չլինի։ Ինքը կարա բիզնեսմեն այնտեղ իր բոլոր ինքը կան նախարարություններ այդտեղ լինեն։ Ինքը պետք է լի հոգևոր ներքին առանցք ունենա, հոգևոր առաջնություն, որ ցանկացած ուրիշ ճնշումների չենթարկվի։ Մենակ ներքին հավատով ու վստահությամբ գիտելիքով մարդը չկարա ճնշումների ենթարկվի։ Իսկ մնացածը բոլորը կարան ամեն ձևով ճնշեն։ Հոգեբանական ճնշեն, ֆիզիկապես ճնշեն, բարեկամների միջոցով ճնշեն, իր անձի անունը գցելու միջոցով ճնշեն, որ տենց վախեր բացարձակ չունենա։ Այդ ժամանակ ազգը կարա առաջ գնա։ Այդ ժամանակ կարան էլիտան պետք է փոխվի, մեկ էլ պատմությունից թռահենք մենա, որ մեր դասերը, որ մենք չենք կարող համագործակցենք։ Այն որ մի փոքր տեղեր, ասենք թե Սասունում դիմադրություն են տվել, Մուսալեռ մենք ինչ որ փոքր դիմադրություն տեղերը, ասենց մենք դոշտներս խփում ենք, բայց տեսեք ինչ փոքր հավաքելը չեն կարացել։ Երբ որ դեկուս կանել հավաքվում որ դիմադրեին, այդ 1.5 միլիոնը տենց չէր, որ հեշտ կոտորեցին։ Տենց չէր լինի մեր վիճակը էլի, այդ էլ ասեմ։ Նաև պատմությունից ասենք, որ քրիստոնեություն մեջ մենք հսկա բանակ ունենք, բայց այնքան ամեն տարբեր իրար հետ կռվում էին ու 10,000-անոց սելջուկներ եկան, այդտեղ ասում էին 350,000 զորք ա եղել, բայց եկան մի կողմից մտան, մյուս կողմից ելան, որտեղ այնտեղ բյուզանդիաներ քայքայվում ընկել էին մեկը մեկի ինտրիգների հետևից, հավատն էին կորցրել, այդ ամենակարևորը ներքին վստահությունը ու կորան։ Իսկ հայերը ի սկզբանե հայքի ցեղը դրանք կշատրիներ են, զինվորներ են։ Դա որոշ տեղերից գալիս են մեզ զինվոր են վերցնում։ Ուզում եմ հիշեցնեմ, որ արևելքում բուդդաներ, կրիշնաներ կշատրի են եղել, զինվոր են եղել։ Նույնիսկ այդ իրանք զինվորականների ցեղեր են եղել, բուդդաներ, կրիշնաներ։ Դա շատ կարևոր մոմենտ է, որ այդ երկուսն էլ զինվորական են եղել, զինվորական ցեղից են եղել, հայերն էլ նույն տեսակ արիանցիները զինվորական ցեղից են, որ ոչ մի բան չի կարար իրանք ճնշել, բայց տեսակ հա իր ոնց որ մտավորականությունները հա ճնշում ոչնչացնում են, ինչ որ գլոբալնի խաղադ է գնում, թե ոնց անեք
հիմիկվա վերջի, այսինքն վերջին 20 տարին մտավորականություն ֆիզիկապես եթե չեն ճնշում, բայց իրանք երկրից են հեռանում, գնում են ուրիշ երկրներ, այսինքն ծերուցքը քչանում, իսկ դարերով, հազարամյակներով բոլոր մտավորականություններին, մտավորական էլիտային ոչնչացրել են։ Իսկ հիմա այնքան աղաղված է, մտավորականները հասկանում են, որ ինչ որ կարդալ գիտեն կամ երկու բառ կարող են իրար կապտեն կամ ինչ որ արվեստի մեջ են, իրանք մտավորական են։ Մտավորականը մենակ երկու բառ կարդալը չի, էլի, տառեր իմանալը չի լեզուն, այլ իրոք գիտելիք իմանալ, հոգևոր լինել պիտի լինավ ինքը ու ինքը նվիրալ լինի ազգին, դա էլ է կարևոր, որ ինքը մտավորական է, իր միտքը վեհ բաների մասին է կարող, իսկ նույնիսկ այդ բառն աղավաղված մեր մոտ, այդ մտավորական բառը աղավաղված է։ Իսկ գնային մեծ բերում շատ ճիշտ է ասում, ուղղակի մարդու հետ կապված ես լավ գիտեմ մարդուն ինչ վերաբերվել հարաբերությունները, ուղղակի այդ ազգի հետ կապված, որ մտավորականություն դու ասում ես, ես չեմ պատկերացնում, թե ինչպես կարելի է մտավորականության վրա ինչ-որ չազդել, ասենք, հավաքել, բարձրացնել մակարդակը, դա ինձ վաղուց եմ մտածում, շատ վաղուց, ինչ եկել եմ Հայաստան, բայց չեմ կարող գտնել, դա ինչ միջոցներով է մարդու հետ անձնական, ես կարող եմ, բայց այդպես միգուցե օգնես հասկանամ, թե օրինակ ունենք մտավորականություն, որը քո ասելով, ասենք, մի քիչ կապ ունի արվեստի հետ, ինքը հաշվում է մտավորականություն։ Լավ, ինչպես կարելի է նրա բարձրացնել նրա մակարդակը հոգեկանի, ես դա չեմ պատկերացնում։ Նախ ինքը պետք է ուզենա, մինչև ինքը չուզենա, դա ոչ մեկ չի կարող ասեցի։ Առաջինը, իսկ մարդը ուզում է, երբ որ դժվար հանգամանքների մեջ է։ Այսինքն կամ մարդը հավատի են գալիս կամ կնի կամ ինչ-որ բան, երբ որ իրանք ինչ-որ բանում կյանքում դժվար է, փնտրումների մեջ են լինում ու գալիս են դրան։ Երբ որ շատ ամեն ինչ լավա չեն գալիս, դա մենակ կարա ասենք թե շատ վեհեակներ կան, ասենք Բուդդան, որ արխայազներ, ոչ մի բան պետք չէ, լիքը հարեմներ ուներ, նույնիսկ էլի այտենց մի քիչ հիմա բուդդիստներին վատ կվերաբերվեն, բայց ինքը արխայազն է եղել, էլի։ Ու ինքը բայց տեսա, որ դրան չի բավարարում։ Ու իհարկե այնտեղ լեգենդով տեսնում է, որ ծերին մահացող հիվանդին, ու ինքը խորում է ինչա դա տեղ ունեն, ուզում է լուծում գտնի։ Այնքան առավելություններ ուներ իր հայրը, իրան ոնց որ սահմանափակել էր ամրոցներով, հարեմներով, ամեն ինչով, որ ինքը չտարվի ինչ-որ բանով, որովհետև իրան ոնց որ մարգարեություն են ասել, կամ ինքը շատ զորավար է լինելու ամբողջ աշխարհը գրավի, կամ էլ ինչ-որ հոգևոր առաջնորդ։ Բայց ինքը էլի դրանք մերժեց իր կնոջը, երեխա էր ունեցել, դրանք թողեց, գնաց իսկությունը փնտրելու։ Հիմնական մասը տենց չի լինում, հիմնական մասը որ կյանքի հանգամանքներն են նեղում, որ գնում է իսկությունը փնտրելու։ Դա մեծ հոգիներն են ուղղակի տենց ինչ պայմաններ ընկնեն, կարում են իսկությունը փնտրելու։ Հիմա մեր մտավորականները պետք է իրանք ուզեն, իրանք ազգացավ լինեն, կարան գան համագործակցության։ Այդ տենա, որ այն ուժերը, որոնք ուզում են համագործակցել, դա քաղաքականությունը մի քիչ համագործակցության ոլորտ չի, որտեղ այնտեղ քաղաքական առաջանում են կուսակցություններ, որտեղ ամեն մեկը իր մենակ կուսակցության շահի մասին է մտածում, քան մտածում ազգի մասին։ Առաջանում են կրոններ, որտեղ մտածում են իրանց կրոնի մասին, ոչ թե ազգի մասին։ Մի հատ կոպիտ բան եմ ասում, բայց դա կա էլի, կարան հիմա դոշները դեմ տան խփեն, թե ազգի համար են կանում, բայց եկեք ամեն ինչի մեջ անկեղծություն, արդարություն է պետք։ Կարող քննադատական եմ մոտենում այդ հարցերին, ես էլ եմ դրա մասնիկը, ես էլ ինչ որ այդ բոլոր ում քննադատում եմ, դա ինձ էլ է վերաբերում, որտեղ ես դրանց մասնիկն եմ, ես ինձ կողքից չեմ քննադատում, ես դրա մեջ եմ, որ պետք է ինքնակրթության գնալ, մարդը հոգևոր նաև կրթության գնալ,
մի հատ մոմ վառելը դա հոգևոր աշխարհի հետ այդքան շատ կապ չունի։ Մենակ խնդրել, որ մենակ առողջություն տես մեր արարիչը տա, դա էլ այդքան հոգևոր աշխարհի հետ կապ չունի։ Կամ ասենք խնդրել ինչ որ բարեկեցիկ, ինչ որ կյանք կամ եւ այլն, այդպես բաներ։ Թշնամուն որ վառվի ոչնչանա, դա էլ մեր հոգևոր բանի հետ մեր առողջները կապ չունեն։ Մենք իսկությունը մարդը չգիտի ինչա որ որտեղ այսքան բառը օգտագործում են բոլորը կրոնի հետ են կապում, ասում են դու ուրիշ կրոն ես քարոզում, բայց հոգևորը կրոնի այն դին է, ոնց վիվականանդան է, ճշմարտությունը բոլոր կրոնների տան կողմ։ Եկիր բանկա մակարդակի հավատալների այդպես մարդը պրակտիկի մոմավառում 90% ասում աստվածան ինձ այդ ինչ առող դուր հաջողություն խնդրոք դեպքում կա մի քիչ ուրիշ մակարդակ որ ասում է դուր իմ հարազատին դուր իմ մոտիկին դուր նրան ինձ չէ նրանց դուր էլի խնդրում աստծուն բայց իր համար չի խնդրում ուրիշի համար է խնդրում բայց կա մի հատ երրորդը որ աստծուն ասում աստված ջան ինչով կարամ քեզ օգնեմ Ծիծաղելի է, չէ՞։ Ինչով կարող եմ առաջարկում մտածում եմ ինչով օգնի Աստծուն։ Այ մարդուկ լավ իմաստով, մենք մարդուկներ ենք։ Մենք ինչով կարող ենք Աստծուն օգնել, բայց որ այդքան ջիգար ունի, ուզում եմ օգնի Աստծուն, արդեն ուրիշ մակարդակ է, էլի։ Շատ բարի, մենք մի քիչ այս կոմ թեմաներով գնացինք։ Ամփոփեք այս թեման ու դա երևի հարցեր են տվել մի քանի հատ հարցերի պատասխանները խնդրեմ եթե ինչ-որ հարցեր կան մեր այս թեմաների շուրջ գրեք հարցերը տակ գրավոր մենք հեսա փորձենք հարցերին պատասխանել կարեք ընդհանուր մի հատ ամփոփեք այս ձեր ասածը ես էլ ամփոփեմ ու անցնենք հարցերի պատասխանին ամփոփում այս իմաստով նորից կրկնվեմ երևի որ կապը բարձրի նկատմամբ միշտ միայն փրկությունը դրա մեջ է։ Դա կլինի մարդու անձնական հիվանդություն, անհաջողություն, դժբախտություն, ցանկացած հարց, ազգի դժբախտություն, բոլորը միայն ման եկեք բարձր ուժերի մեջ։ Եթե եւ մի բան էլ ասեմ, որ ջան, որ վերևի ուժերը աշխատում են, բայց քիչ համբերություն ա պետք։ Եթե դու իսկապես սրտանձուզում ես, իսկապես նվիրված ես, իսկապես դիմում ես, իսկապես ճիշտ ձևով ես պահում քեզ նկատմամբ բարձր ուժերի, մի քիչ համբերություն, որտեղ իրենց ակցիան, իներցիոն ժամանակի ընթացքում է գալիս, համբերություն ունեցեք եւ դուք կստանաք։ Այդպես չի էլի, որ այսօր աղոթեցիր, վաղ ստացեք։ Այդպես միայն բարձր ուժերի նկատմամբ եւ բարիություն, սեր, ես այդպես եմ մտածում, որ մեծ սիրո օգնությամբ մեծ սերը եւ դա չի նշանակում ինքնաոչնչացում Սիրո հետ կարող է լինել, ինչպես դու ես ասում, Կրիշնան, Բուդդան, դրանք եղել են զինվորներ, նրանց հոգուներ են նրանք զինվոր։ Կրիշնան Արգյունային ասում էր, որ գնա եւ սպանիր պանդավներին, չէ՞, օրինակ, բայց չէ՞ որ նա Աստված է, նա պետք է ինքան փափուկ հոգի ունենա, չէ՞, սիրել, քնքուշ, խղճար բոլորին, բայց նա ասում էր գնա եւ սպանի։ Տեսեք ինչ հետարքիր է, այսինքն չեն անտեսում ինքնապաշտպանությունը մեր ազգի եւ բարի սիրտ ունենալը եւ փափուկությունը մեկը մեկին չի հակադրվում, չի անտեսում։ Տեսեք, եթե ես հավատացյալ եմ, փափուկ եմ, քնքուշ եմ, սիրող եմ, բայց եթե հարձակվեն իմ ընտանիքի վրա, իմ երեխայի վրա, ես դանակը կվեմ, հրացանը կվերցնեմ, գնամ կպաշտպանեմ եւ կսպանեմ։ Չնայած ես սիրում եմ, ես ծաղիկին չեմ ուզում, բայց կապ չի։ Տեսեք, այդ չափը մենք քանի որ մի քիչ անչափ ենք կամ շատ հավատացյալ ենք եւ հրաժարվում ենք պաշտպանությունից եւ
միավորվելուց եւ կամ էլ շատ կռվարար ենք, Աստծուն մոռանում ենք եւ ասում ենք միայն մեր ուժի վրա ենք դնում։ Մենք որպես անհատ շատ թույլ ենք, մեր ուժը փոքր է, էներգետիկական ուժի մասին եմ ասում, հարգելիներս։ Մենք շատ փոքրիկ ենք, միասին ենք ուժեղ, իսկ Աստծու հետ առավել եւս ուժեղ։ Շնորհակալություն մի քիչ իմ կարծիքով որ մենք մեր էությունից ենք հրացել, պետք է մոտիկանանք մեր էությանը, գտնենք մեր էությունը, բունը ու մեր գիտելիքը ամբողջ տիեզերքի մեր էության մեջ է, որ այդտեղ բացահայտենք։ Հիմա այդ էություն բառը Հայաստան իհարկե հին շատ բառ է, էլի այդ հայայի կուլտի ժամանակա էություն այդ հիմա պատմական այդ աստվածաբանական բաների հետևից չընկնենք, բայց այդտեղից է այդ գաղափարը եկել, մեր էությանը գտնենք, կարևոր չէ Քրիստոս էությունն է գտնում կամ ուրիշ անվանում տանք, բայց կարևորը մեր էությանը գնանք, ոչ թե մեր էությունից անունը տնենք, թե ինչ-որ հետևորդ ենք ինչ-որ կրոնի, բայց հեռանում ենք։ Այդ է ամենակարևորն է, որ էությունից չհեռանանք, ավելի մոտիկանանք, իսկ ամեն ինչ պատճառ հետևանք է, մենք եթե պատճառներ չստեղծենք, մեր վրա չեն հարձակվի։ Այդ էլ կա, ուրեմն մենք պետք է դրական պատճառներ ստեղծենք, մենք պետք է մեր մտքերով, երբ որ մեկը ձգում է հակառի բանի, ես մի հատ ծանոթ ունեի, ինքը կարատեի բաներ գնում, դասերի, հետո թրի դասերի, ու վերջը, ու միշտ իրար հետ որ ինքը գնում էր, միշտ ինչ-որ հանգամանքներ էր առաջանում։ Մենք պետք է ներքուստ ձգտենք, պատճառներ չստեղծենք։ Նույնիսկ ես ասում եմ, որ մեր հողերը, Արարատ սարը մենք կարանք խաղաղությամբ հետ բերենք։ Մեր միասնության ուժի, հավատի միջոցով։ Պարտադիր չի, որ տենց ինչ-որ զենքին ոչնչացնել ուրիշ ազգեր։ Պետք է այդքան կարողանալ իմաստություն եմ նաև ձեռք բերել, որովհետև կան հանգամանքներ, որ պետությունները ստեղծվում են, հետո իրանք սկսում են քայքավել թույլ տեղեր, ժամանակ պետք է մենք կարողանանք իմաստություն ունենանք, որ օգտվենք, որովհետև Թուրքիան էլ ինչ-որ ժամանակ գալու է, որ ինքնակայքայման լինում, եթե մենք առիթ օգտվենք, կարողանք վերցնենք, եթե չէ, էլի ամեն մեկ իր ամբիցիայի մեջ է, ասում ես ես անեմ, ես անեմ, ոչ մեկ չի թողում մյուսին անի, այդտենց չենք կարող անենք։ Ժամանակը պետք է ոնց որ ճիշտ օգտագործենք, այդ ժամանակը նույնիսկ հեռու չի, պետք է մեր հայերի ոնց որ մի հատ գիսաստղ, հալդի գիսաստղ կա, որտեղ Տիգրան Մեծի ժամանակը մտնում ես Արցախյան պատերազմի ժամանակը մտածել, իհարկե հաջորդը 60-ական թվերին է մոտենալու, բայց այդ ժամանակ ինչ-որ կանխագուշան նաև Թուրքիան քայքայվելու է։ Եթե մենք ճիշտ օգտագործենք ամեն ինչ, իմաստալից լինենք, հավատի մեջ լինենք, ներքիստ մեր էությանը գանք, մեր երկրի ղեկավարները ու էլիտան լինեն իմաստուններ, ավելի հոգևոր, ավելի ազնուված մարդիկ, ճիշտ ուղղություն կտան, ճիշտ քայլեր կանենք եւ լավ կլինի։ Իսկ Եղեռնի պատճառը, եթե ամփոփենք, մենք դավաճանել ենք Աստծուն, դրա համար դա ստացել ենք։ Գլոբալնի եմ ասում, իհարկե մեծ ամպրակով խոսքեր եմ ասում, բայց դա տեղի ունեցել է։ Մենք մահերից հեռացել ենք, մեր հայկից հեռացել ենք իրոք, նաև գնացել ենք, մենք ենք մեր այդ մահերի կուլտը, որտեղ կա երևի հայա, որ այդտեղ մենք ենք ջարդել դա, ոչնչացրել այդ բաները։ Ու կարող ազգին քանի կտորներ, բայց պատճառը բոլոր ազգն է դա կրում, կարևոր չի։ Ոնց որ հիմա հрьяաների ինչ որ մաս Քրիստոսին խաչեցին, դա հրացիներ, նո մինչև հիմա խաղաղություն չկա եւ 2000 տարի իրանք պետություն չունեն եւ հետո դրեցին մինչև քոփ կոտորեցին, չէ՞ ինչ որ մի 60 տարի հետո մի հատ հրա չէր մնացել, բոլորը չմնեն։ Այդ իրանք ինչ որ մի քանի հոգի պատճառ ստեղծեցին, ավատարային ոչնչացրեցին ու հակադարձ պատճառը ստացան։ Պատասխանը մենք էլ ենք դա արել, այդ պետք է ազգացնենք, որ էլ չանենք այտենց բան, մեր հոգևոր առաջնորդներին չկոտորենք,
ավելի իմաստալից լինենք, ոչ թե ընկնենք այն նրանից, որ ճար-ճար խոսում է նրա հետևից, այլ կարանա ազգը գա ավելի իմաստալից հասկանա, որն է ճշմարտությունը, որն է սուտը, ու իհարկե մենք կծաղկենք, ու մեր լույսը, գիտելիքը, մեր մշակույթը կտարածվի աշխարհով մեկ, նպատակը, որ այդ մեր մշակույթը կարողանա մեր մեջ մաքրվել, ինքնամաքրվել, հիմա որտեղ շատ մշակույթների խառնուրդը հայերը օրինակ լսում են արաբական կամ թուրքական երաժշտություն, իրանց ջիգերա թվում է, որ դա հայկական են լսում, ու տենց պետք է կարողանա ինքնամաքրման գնա մշակույթը, या փոքրուց դաստիարակություն է պետք բոլորին դրանք հաղթենք։ Հիմա եթե հարցեր կան, խնդրում եմ այդ գրեք հարցեր, մենք ձեր հարցերին փորձենք ինչ-որ ձևի պատասխանենք, խնդրենք հարցերը կարդալ, հենց այդ սկզբից հարցերը առաջին հարցը։ Բարի երեկո, ասացեք խնդրեմ, ինչու՞մն է 1.5 միլիոն մարդկանց մեղքը, ինչը պետք է ուղղի ձեր կարծիքով։ Դա երևի ասվեց, եթե ինչ-որ բան ունեք ասելու, Սամվել ջան։ Մենք խոսեցինք այդ մասին։ Կարա այդ 1.5 միլիոնը մեղք գործած չլինի, ասեցի, կարա գործած լինի, բայց բոլորն են պատասխանատու։ Դրա համար մենք նույնիսկ մեր հարևանների համար մենք պատասխանատու։ Մենք ստեղ գտնվում ենք Արցախում ինչ տեղի ունենում, մենք էլ ենք պատասխանատու։ Այլ այնն է, որ մենք մեր տան դռնից դուրսը արդեն մեր պատասխանատվությունն է, բայց գլոբալ նյութերական օրենքով մենք բոլորս այդ պատճառը մեր վրա է, էլի։ Մեզ թվում է, որ մեր մուտքի դրանից այն կողմ արդեն մենք պատասխանատվություն ցույց ենք, կարանք ամեն ինչ կեղտոտենք, գցենք ու վсё, դա չի, բայց գլոբալ տիեզերքը բոլորին։ Դրա համար երբ որ մենք կարողանանք դա վերցնենք, համազգային մտածողություն գա, որ ամեն ինչին մենք բոլորս ամեն ինչի համար պատասխանատու ենք։ Այդ ժամանակ կարևորը որ չկրկնվի դա այդ երևույթը, եղել է նրանից, որ մենք հեռացել ենք իսկությունից։ Խնդրեմ։ Սուսաննա Ազարյանը հարցնում է, հնարավոր է, որ ազգն իրեն տրված հանձնարարականից շեղվել է։ Լսեցիք։ Կրկնի մի ակնթարթ։ Հնարավոր է, որ ազգը իր տրված հանձնարարականից շեղվել է։ Դե հանձնարարական բառը մի տեսակ Նո առաքելություն կարող է ինչ-որ իր միսիա, չգիտեմ, կարող է իր նպատակը այդ բառերը օգտագործեն, կների ինձ հարցադրողը, ես մի քիչ լայնացնում եմ։ Այո, իհարկե ամեն մարդը ունի առաքելությունը, ազգը ունի առաքելությունը, եւ պատկերացրեք, որ մարդը, ես նորից համատում եմ մարդու հետ, միշտ ցածր բանալերսն վարը պարզ լինի։ Մարդը եթե իր առաքելությունը չի կատարում, ինչ եք կարծում, նա երջանիկ է լինում կյանքում։ Բնականաբար ոչ, նրա բանական ճիշտ է, նա փող աշխատում է, բարեկեցություն ստեղծում է, բայց այդ էներգիան, որ նա ծախսում է բարեկեցությունը ստեղծելու եւ առողջությունը պահելու մի կերպ գումարով հիվանդանում է, բժիշկներին տալիս է, այդպես ասած շատ էներգիա է կորցնում, մի կերպ պահպանում է իր գոյությունը։ Բայց եթե էկոնոմիկական շատ ծախսում է, ավելի շատ կորցնում է, քան տեսնում է։ Գիտեք ինչի նման է ստացվում։ Եթե մարդ գնում իր ինչպես ասացիք, Աստծո հանձնարարությամբ, այդ նմանը գիտեք, ակի որ կախում են այդպես բանով փայտով մի հատ բան են կախում, գազա։ Ամբողջ օրը բանակը գնում է, այդ որ հասնի այդ գազա։ Եվ վերջում ամբողջ օրը աշխատում է, քաշում է իր հետևից ինչ-որ բան, վերջում այդ գազը տալիս է։ Նա ուտում է եւ ինչ է մտածում այդ ժամանակ, նա մտածում է այսպես, տեսար, ես նպատակ էի դրել հասնել գազարին եւ հասա գազարին։ Ուրախանում է, հպարտ է իրանով, որ հասավ գազարին։ Գիտեք ինչ, մենք էլ ենք այդպես։ Եթե մենք չենք գնում Աստծո հանձնարարության ճանապարհով, հասնում ենք ինչ-որ մի բանի, այո, հասնում ենք։
բայց չենք նկատում, որ ինչ ուժով, ինչ գնով ենք հասել։ Նույնն էլ ազգը, նույնն էլ ես կարծում եմ բավարարեցի ձեր հարցը։ Իմ կարծիքով էլ որ մեր առաքելությունն է նա որ ուղղակի շատ համառոտ որ ասել մեր ներքին մենք գանք էության իսկության ճշմարտության իմաստության որ մեր ներաշխարհը գտնենք ճշմարիտ մեր մշակույթը որպեսզի ծաղկի մեր նույնիսկ լեզուն պետք է հարստանա մարդիկ երջանան այդ գաղափարից մենք հիացել ենք ամեն մեկը մտածել է ոնց ինքը մենակ առանձին կարանա լավանա օրինակ բերեմ ասենք հիմա ցանկացած հայ որ գնում է դուրս կամ էլ ստեղ տեղում ինչ որ առաջ կամ հիմա էլ կարող է չգիտեմ ղեկավարներ փորձում են իրանց գրանը շարժեցնել ուրիշների հաշվին նայեք երբ որ ինչ որ գողություն է տեղի ունենում դա նշանակում է ամեն մի գող որ ազգի մեջ կա նշանակում է ազգը աղքատանալու է համատեզերական կա կարմայի գաղափարը որտեղ եթե ինչ որ բան վերցնում ես պիտի համընդհանուր էլի վերցնես եթե մեր ինչ որ ինչ որ գողություն է անում կարևոր չի ինչքան իհարկե վերևի մակարդակում է գտնվում այդքան ավելի վատ այնքան ազգը մակարդակից է կրկում ասենք հիմա շատ հայեր գնում են արտասահման մեծ գողություններ շատ են անում իսկ նաև դա մեծ գովազդի մեջ անում ես սրան գցեցի նրան գցեցի կամ ասենք ես այս խանութը մտա թալանեցի այդ հասկանանք որ այդ ազգի գցից է գալու տենց չի որ տեզերքում տենց դու արած մի բան էներգիան վերցնես ոչ մի բան չտաս համընդհանուրից ուժելու է նախ ինձ անձամբ էլ է ուժելու բայց համընդհանուր որ մեր ազգի որ իմանա դա ամենավատագույն բանն է փոքրուց էլ դաստիարակ են ոչ թե ասեն հա մալադե Խաչագողի հիշատակարանը որ Ռաֆին ներկայացնում այն ժամանակվանից էլ այդ բանը կար գնան ու տենց ասենք ուրիշ տեղեր գողություն մենք ավելի աղքատ ու աղքատ ենք դառնում որ այդ վատ սովորությունները մեր ինքնամաքրվի ազգը որ այտենց մարդկանց վերադաստիարակի ոչ թե բանտերում մարդկանց վատ բան են անում ոչ թե բանտը ես կասեի պիտի չլինի որտեղ այնտեղ գնում են մարդիկ ավելի վատ են դառնում նրա իմաստն է որ ինքը ավելի լավ է ոչ թե վատը ավելի դառնա այլ պիտի կարողանալ մեթոդներ գտնել որ մարդկանց այտենց չծնվեն ճիշտ գիտելիք տրվի ինքը դու այսօր մի բան ուրիշից խափում ես մի բան այնի հաստատ համատեզերական քո քթից է գալու ազգի քթից էլ է նաև գալու էլի իր ընտանիքի քթից միտեն չի լինի էներգիայի պահպանման օրենքը որ մենք մի բան չենք աշխատել կարանք վերցնենք տանենք ինչ ենք աղքատ հենց դրանից առաջին այդ աղքատության պատճառը այնա որ մենք իհարկե մեր էությունից հեռացել ենք երկրորդը այնա որ մենք ճիշտ չենք էներգիայի օրենքը մեկից թալանենք մյուսը լավ կապրենք բայց մնացածը սաղ էլի վատ են ապրելու հենց դրանից որ կարողանանք մենք թեկուզ մեր փոքրով բավարարվել բայց արդար ապրենք ամենակարևորը որ կարողանանք մեր ոնց որ բաց սրտով անկեղծ արդար ապրենք այդ ամենակարևոր բանն է մարդուն որ ինքը կարողանա դաստիարակել փոքրուց որ ինքը արդարության մեջ լինի ու անկեղծության մեջ ամեն բնակավարում ամեն ինչում մաքսիմալ արդար լինի իր անձը չգովաբանի ասենք հիմա ինչ որ ես փիլիսոփայական ունեմ եթե ինչ որ մեկը ին անկեղծ ավելի լավ է ինձ վերափոխվեն ես ամեն օր մտածում եմ այդ հարցի մեջ այս բանը ես ճիշտ արեցի իմ էգոն տեստեղ բան չգովաբանեց ինչ որ բան խախտումների մեջ չընկա պետք է ամեն օր ամեն մեկը իրան նայի ինքը ինչքան է արդար իր էության նկատմամբ ինքը իր նկատմամբ անկեղծությունը աստիճանը ամեն օր շատացնի մենակ այդ ժամանակ կարանք մենք ինքնամաքրմամբ դուրս գալ այդ ծանր վիճակներից մեր առաքելությունը նաև հենց դա էլ է ընտրեմ Աթև Պողոսյանը հարցնում է երկրի ղեկավարներին ով է ընտրում եւ նրանց միտքն ու որոշումներն արդյոք ղեկավարվում են
կամ հետընտրում կամ իրան տրվում, եթե այդպես ճիշտ նյութական ձևով վերցնենք հարցը, եթե հասկանում հարցը, եթե այդպես է տրված, ով է ընտրում, Դե ինձ թվում է այդտեղ ոնց որ ներ տակից ինչ որ հարց են տալիս, թե իրոք ժողովուրդն է ընտրում, թե ինչ որ խումբ մարդիկ դրան նշանակում են ուրիշ տեղից։ Թվում է դա է ուզում ասել։ լավ գիտենք էլի ոնց է լինում, չէ՞։ Խումբ մարդիկ Քաղաքականությունը ես չեմ կարող պատասխանել, ճիշտ ասած դժվարանում է։ Միգուցե դու պատասխանես։ Իմ որ պիտի համագործակցության ազգ գա, համաընկերության, միաժամանակ իրար հետ համաարարչության, ու եթե իրանք կարանան իրանք պատասխանություն բոլորը վերցնեն, նույնիսկ երկրի նույնիսկ ասած իրանք մուտքի առաջ այդ սիգարետի մնացորդը գցելուց սկսած, որտեղ էդի հաճախակի տեսնում ենք, որ դնից դուրս են գալիս ու գցում են այդտեղ։ Ջան, Տաթև Պողոսյանը նո հիմա ես տեսնում եմ մի հատ էլ հարց ունի։ Գրած է կրոնը Աստծու կամ տիեզերական էներգիայի որքանով կապ ունի։ Դա հետաքրքիր հարց է։ Խնդրեմ դուք ասեք, հետո ես կասեմ։ Դու հերթով ասա հարցերը կան։ Ես կուզենայի, որ մեր հարգելի ունկնդիրները հասկանան, որ տարբերեն կրոնը եւ հոգեկանը։ Հոգևորը ներողություն։ Հա, հոգևորը, որովհետեւ կրոնի նպատակը վերելն է հոգևորին։ Յալական, բացարձակ արժեքով, վերջնական նպատակը դա է։ Ես ուզում եմ այդպես բանով սխեմատիկ ձևով սիստեմային ձևով ներկայացնել վիճակ, որ ժողովուրդը միատեսակ, ասենք քրիստոնեություն, իրանց պապերով եւ այլ եւ ուրիշ բան չեն պատկերացնում, չեն կարողանում պատկերացնել ընդհանրապես տիեզերական տարածության մեջ հոգեվորի, կրոնի եւ ընդհանրապես Աստծու ամեն մեկը իր տեղում կարողանում դնել, որը որից հետո է։ Դրա համար ես կուզենայի ասեի, որ կարևորը այդպես բուրգ է, կյանքը բուրգ է եւ ներքևում գտնվում է նյութական աշխարհը, բուրգի ստորոտում եւ վերևում գտնվում է արարիչը։ Հարգելիներս, այդ աշխարհի անունը ինչ ուզում եք դրեք, Աստված են ասում, Քրիստոս են ասում, Բուդդա են ասում, Հիսուս են ասում եւ այլ, թող լինի այդպես, համաձայն եմ, կարևոր չի թե անունը ինչ է։ Բայց նա այդ մի հատ մեկը կա, մի էներգիա, մի լույս կա, որը բոլորը ձգտում են դրան։ Դա հոգևորի ձգտումն է։ Սկիզբը ստեղծարարի, արարիչի, ծնողին, ամենասկզբին։ Գիտնականները դրան ասում են սև կետ, որ հետո ինչ որ պայթում եւ այլն, նո այդպես են նրանք ասում։ Բայց ամեն գիտեք, գիտնականը լավ գիտնական է, որ ամեն 7 տարին մեկ ասում է, որ ես սխալվել եմ, կներեք, այսպես չէր, իրանք գիտնականն են այդպես ասում, դա իսկապես ճիշտ է։ Լավ, 7 սև կետն է, թող լինի, այդ սև կետը ես հաշվում եմ ամենասկիզբը։ Չնայած հարց է ծագում, այդ սև կետը որտեղից առաջանում։ Այնպես որ չենք ուզում խորանանք եւ այդ սև կետը, հիմա մենք բոլորս գնում ենք դեպի այդ սև կետը, այսինքն գագաթը։ Դրա ճանապարհին կրոնը մեզ օգնում է ուղղակի։ Մեզ օգնում է, որպես մեզ շուտ հասնենք նրան։ Կրոնը Աստծո հետ կապ չունի, կրոնն էլ է գնում Աստծո։ Կրոնը մի հատ նավակ է, որ մեզ նստացնում է, նավակը տանում է դեպի Աստծուն։ Այնպես որ կրոնը այդքան կապ չունի Աստծո հետ։ Աստվածը առանցին է, առանցի է։ Կրոնը միջոց է։ Այդ տարբերությունը օգտվեք այդ միջոցից, հասնելու Աստծուն, հասնելու հոգևորին։ Դա է ուզում ասել։ Կապը։
Ես մի քիչ ծայրահեղական եմ մոտենում, բայց ես մոտենում եմ, որ կրոնը մարդկային միտքն է անել, ժամանակակից կրոնների մասին եմ խոսում, որը իսկությունից հեռացել են ու իրանք չեն տանում դեպի էություն, դեպի աբսոլյուտ, իրանք աղավաղման, քանի որ իրանց անձերի կամ իրանց ուղղությունների մեջ են իրանք ավելի շատ ձգտում, քան իսկության։ Եթե իսկության ձգտեին, իրանք ինչ-որ անվանումի կուլտը չէին պահի, ավելի շատ իրանք, ես համընդհանուր եմ ասում, անձնավոր չվերցնեմ, բոլորն էլ ինչ-որ ինքնա իրանց մեջ, իրանք իմաստությունը այդքան չեն գտել, ժամանակակիցի մասին, կարող առաջ եղել են, բայց ցրել են այդ իմաստությունը, ժամանակը, որովհետև տենց բան անում, պետք է հետ վերադառնալ իմաստության, ու հիմա մի քիչ մարդիկ փոխվել են, գիտությունը զարգացել է, ու այդ կրոնական մոտեցումները կարող է այդ մեթոդը մարդկանց չտանեն այնտեղ, որտեղ պետք է։ Կարող է տուպիկ տանեն, այդ եմ ուզում ասեմ, որ հիմա ժամանակը ուրիշ է, կարող է 2000 տարի առաջ ուրիշ է եղել, 1000 տարի առաջ ուրիշ, 10,000 տարի առաջ ուրիշ, բայց հիմա մի քիչ մարդը փոխվել է, հիմա ինքը շատ ելույթներ է տեսնում, ինտերնետ կա, հեռուստացույց կա, եւ ուրիշ գիտելիքներ էլ կա, գիտությունը որ ուրիշ մոտեցում է, իսկ կրոնը մի քիչ դոգմաների սահմանափակումներ շատ ունի, դի ավելի ազատ լինել, իսկ իսկությունը մեր մեջ այդ գիտելիքը կա, մեր մեջ, պիտի ներթափանցենք, կարողանանք իսկությունը գտնենք, իմաստությունը, կրոնը ինչ-որ դոգմաների հավաքածու է դառել, իսկ իսկությունը դոգմաների չի։ Ես կուզենայի ավելացնել, որ իմ կարգով դու ճիշտ ես ասում, բայց հոգևոր ճանապարհին ժամանակ է պետք մարդուն, պետք է սկզբից տանել, մի որոշ ժամանակ մեկը պետք է տանի, իսկ եթե մարդը արդեն պատրաստ է, նա կարող է անցնի իր ներքին գիտելիքը, դա արդեն ուրիշ ստադիա է, բարձր ստադիա է, 90%-ով մարդիկ հնարավորություն չունեն, նրանք պետք է անեն ինչ որ իրենց համար հեղինակավոր մարդը ասում է։ Եվ դրա համար իսկ որ դու ասում ես, որ կրոնը իսկապես աղավաղել է, ես քո հետ համաձայն եմ 100%-ով, բայց դա դետալներ է։ Ես ընդհանուր նկարագրեցի սիստեմը, թե որն էր, այսինքն այն նավակի մասին, որ ասեցի, նավակը կարող գիտես ինչ են, ավտոմեքենան, որ վաճառում են, դրսից լավ փչում են, ներկում են, բան, բայց ներսից փտած է։ Տեսնում ես, վայ, ինչ բան է, առնում ես, տանում ես տուն, տեսնում ես, լավ չի աշխատում։ Նավակը կարող է ներսից փտած լինել, բայց նավակի դերը տեղափոխելն է։ Ի սկզբանե դա է եղել, դա էլ կա իբր թե։ Որ նավապետը հարբած է, կամ ասենք թե նավակ է, դա արդեն երկրորդ, այո, մենք դրա համար նավը նստելուց առաջ պետք է մտանք, նայենք, տակից գլուխ նայենք նավակը, տանիքը ինչքան մեծ էր, այդքան իր ծովի հատակ գնալու հավանականությունը մեծ է, շատ մարդիկ մտածում են, որ դա ինչքան շատ մարդ է դրան հետևում, այդքան լավ, դա Տիտանիկի նման է, որովհետև իր ղեկավարը, նավի ղեկավարը ինքն գարակ տեղ հասնի, որտեղ ուրիշ մարդիկ էլ հրաման որ ինքը արագ գնի, սառույցներին հաշվի չէին առնում եւ գնաց դեպի ծովի հատակ, ինչքան մարդ մահացավ։ Դրա համար ավելի լավ է հոգիներ այդքան չկործանեն, էլի։ Ինձ թվում է ոլորտ էլ կա, որ շատ մեղքի մեջ չընկնեն, թող մաքրվեն։ Իրոք այդ կրոնը ում հետևից գնում է իրտեղ կան այդ իրանց ասած էակներ հեռացել են իրանք, ու ասված տեղ գտնվում է, թե իրտեղ չկա, իրանք պրոստը ձևն են պահել, մարդկանց խափում են, որտեղ մարդկանք ասը ֆիզիկական պլանի վրա է մենակ հասկանում, այլ հոգևոր պլանում ընկալում չունի, ու շատ մարդիկ էլ ինչ-որ այդ մեդիումների կամ մեդիատրների, փսիխիկների տենց բաների ընկալումներին իրանք գիտեն ինչ-որ հոգևոր բանան են տեսնում, դրանք ինչ-որ աստրալնի կամ
ամենալավագույն դեպքում պլաններ են ընկալում, դա դա էլի հոգևոր չաղավաղվեն, միամիտ չլինեն։ Այդ պետք է կարողանան զարգացնել, ինքնազարգացում անեն, սիրտը ու երբ որ իրանք իրոք սիրտը իրանք բացեն, սիրո ճանապարհով գնան, իրանք կարողանան արդեն վերակել։ Այդ ճշմարիտ էր այդ խոսքը, այդ մարդը գեղեց, որտեղ նույն մարդը նույն խոսքերն են ասում, բայց մեկի խոսքը իսկությունից է, իսկ մեկը ստից է։ Բառերի կապակցությունը նույնն է։ Այդպիսի բան կա, չէ՞, մարդիկ ասում են մի արա այնպես, ինչպես ասում է հոգևորականը, բայց մի արա այնպես, ինչպես հոգևորականը անում է, որտեղ կարող է անել շատ լավ բաներ, եւ այդպես էլ կա, բայց ասում է շատ լավ բան։ Դե ասում անողը իր խոսքն ու գործը իրար բռնի։ Խնդրեմ հաջորդ հացը։ Բաց, չէ, ոչինչ։ Հա? Այս երկրի ղեկավարներն Դե անցի առաջ։ Երկրի ղեկավարները մարդիկ են ընտրում, մարդկանց համընդհանուր մտածելակերպն է ընտրում։ Եթե մտածելակերպը այդ մակարդակի է, համախան ուժեր գտնվում են այդ մակարդակի մոտ բերում են։ Եթե մտածելակերպը վեհ լինի, ոչ մի ուրիշ արտաքին ուժ չի կարա բերի ցածր էակի։ Եթե թույլ տաս շարունակեմ այդ կոմիտքը երկու բառով, գիտեք ինչ, ինձ շատ հարցերում, եթե ես քաղաքական մեկ-մեկ իմ պոզիցիան ցույց եմ տալիս, ինչ ճանաչողներ ասում են Սամվել, բայց քեզ սազական է, որ դու այդ հարցի մեջ ես մտնում, չէ՞, որ դու հոգևոր մարդ ես։ Հասկանում ես, ոնց որ թե այդպես։ Ես բացատրում եմ մարդկանց, հասկացեք, ես հանգստանում եմ իմ ապագա սերունդի, իմ ազգի համար, եւ ես չեմ պայքարում, քաղաքական պայքարներ չեմ մտնում, ուղղակի ես որպես բավական հարգված անձնավորություն, ես իմ պոզիցիան եմ, իմ տեսակետն եմ, ուղղակի ասում, որ ես դրա դեմ եմ, այդպես սխալ է, հոգևոր տեսակետից սխալ է, եւ մարդիկ լսելով ինձ որոշեն, իսկ չարտահայտվել եւ կողք լինել, չի կարելի։ Չի կարելի, ես էլի եմ ասում, ինչքան մարդը հոգևոր բարձր է, նա չպիտի զենքը վերցնի գնա պայքարի, բայց նա կարող է ուրիշ ձևով օգնել այդ շարժմանը։ Հարազատներս, ժողովուրդ ջան, ոչ մեկը հենց այնպես սկուտերի վրա դրված չի բերի մեզ տա մեր երջանկությունը, մեր ազատությունը։ Հենց նոր աղջիկներից մեկը Միքայել Նալբանդյանի ազատություն բանաստեղծությունն էր գրել, իմ ամենասիրածն էր 20 տարեկան անգիր է արել այնպես ամբողջ երիտասարդ է ժամանակ այդ ազատությունը մեզ չեն բերի չեն տան մենք պետք է պայքարենք գնանք հասնենք եւ այդ բանը այդքան Իհարկե Միքայել Նալբանդյանը ուզում եմ այդ մեր պանթեոնում որտեղ կա իր դին մի քանի կարգի վանդակներ ա դրած իր շուրջ էլի այնքան մարդիկ ենթակացորեն որ պայքարում դրա համար բեզմաննել են վանդակներ դնոր հանգարտ դա դուր չգա ազատությունը այսինքն այդ ազատություն բառը շատ մարդկանց ցավ է պատճառում իրանք ուզում են միշտ ցանություն լինի ու տիրեն մնացածը ստրուկներ լինեն այդ նույնիսկ կրոնն էլ ուզում դրա համար կրոնի ես դե ինչի եմ դեմ որտեվ կրոնը ուզում է ազատություն ինքը ուզում է խոնհար ենթականեր, խոնհար ստրուկներ, իսկ Աստված ինձ թվում է ուզում է որ բոլորը ազատ լինեն, որովհետև բոլորս էլ աստվածներ ենք։ Խնդրեմ հաջորդ հա։ Ունե Մալաքյանը հարցնում է, ուրեմն կարա անի անհատը, փաստորեն մենք փոքրամասնության մեջ ենք։ Անհատը ինչ կանի, եթե մենք փոքրամասնություն ենք։ Նայեք, երբ որ մագնիսը այդ մագնիսական առաջանում է այդ երկաթի մեջ մագնիսի դա մի փոքր սպիներ որոնք մի ուղղության ունեն մեծամասնությունը չի փոքրամասնությունն է արդեն մի ուղղությամբ են մտածում մի ուղղություն իրանց սպի ուղղություն դա մագնիս է դառնում հիմա չէ եթե մեծամասնություն երբեք չի լինի աշխարհում բոլոր բաների առաջ տանողը փոքրամասնությունն է տեղի ունեցել, բայց այդ փոքրամասնությունը պետք է միասնական լինի,
կարան իրար հետ համագործակցի, համանկերության, համառանջություն լինի, եթե իրանց էության հետ են, իրանք փոքրամասնություն չեն, ամբողջ տիեզերքը իրանց հետ է։ Պետք է չհուսահատվենք, եթե մենք ուրիշ լեզվով ասած Աստծո հետ ենք, ամբողջ տիեզերքն հետ, ինչ ենք մենք փոքրամասնություն։ Իհարկե, ուղղակի ամեն մի առիթով, ամեն մի անպատեհ քաղաքական կուլտուրայի հետ կապված արտահայտեք ձեր դիրքորոշումը։ Դրանով դուք բավականին օգուտ կտաք, դա այդպես չի, որ ասենք, դե լավ, ես մենակ եմ, ինչ պետք է ամակնիսը շատ է եւ ոչի բան չեմ կարող անել, այդպես չմտածեք։ Ես գիտեմ, որ ասենք, թե ես մենակ եմ, բայց ես արտահայտում եմ իմ կարծիքը, նույնիսկ քաղաքական, եւ ինձ հարգող որպես հոգեվոր անձնավորություն ինձ բախարակում են, որ դուք չխառնվես քաղաքականության մեջ, բայց ես չեմ կարող, ես չեմ դերազմի գնա, բայց իմ տեսակետը կարտահայտեմ։ Շնորհակալություն, հաջորդ։ Բայց նույն հարցի նման հարց է, իսկ այն փոքրամասնը, որ գիտակցում է այս ճշմարտությունները, ասենք անհատի մակարդակով, ինչ կարող է անել ընդհանուր վիճակը բարելավելու համար։ Նույն հարցն է։ Դե պատասխանեցինք, էլի, Մանուկյան, կխնդրեմ ասեք, ինչ անենք այսօր կոնկրետ, նաև միասնաբար, որ ընդհանուր առմամբ բան փոխվի, բացի մեր վրա աշխատելուց։ Իսկ ձեր վրա աշխատելը ինձ թվում է ամենամեծ բանն է, որտեղ մարդիկ ուզում են հա ուրիշ բան անեն, ակտիվությունը ուրիշ տեղ են փնտրում, իսկ ամենաակտիվությունը ու մեծ քայլը, որ տիեզերքի համար կանեն, իրանց համար, իրանց ընտանիքի, իրանց ազգի համար այդ ինքնա վրա աշխատելն է։ Դրանից մեծ քայլ չկա, ուղղակի մարդիկ մի քիչ թվում է թե sense անպարգորգոր գոռան, ինչ-որ մեծ պրոյեկտներ անեն, բաներ քայլ են, դրանք չնչին բաներ, ամենամեծ քայլը մենք մեր հետ աշխատելն է, նաև երբ որ մարդը հասնում է իր էության, պայծառանում է, անսահման էակներ երջանկանում են, այդ իմանանք, երբ որ մենք քայլ ենք անում մեր ամեն մի վատ սովորույթը նույնպես մենք ընկալումները մեր մեջ վերափոխելու ու մեր իսկության մոտենալու բազմաթիվ էակներին երջանկացնում ենք։ Դիտեք, ամենադժվար իր հետ աշխատելն է, մարդիկ ոնց որ խուսափում են, լավ այդ հասկացանք, ես ին վրա պետք է աշխատեմ, բայց ուրիշ ինչ կարող եմ անել, դրանից կարևոր բան չկա, սկսենք դրանից, եթե դուք աշխատեք ձեր վրա հարգելի հարց տվող, ես աշխատեմ, մյուսը աշխատի, այդ աշխատողներս մի օր կհավաքվենք, ստեղծենք մի հատ աշխատողների արհմիություն, իհարկե, եւ այդ արհմիությունը ուժ կլինի արդեն, աշխատողների արհմիություն, եւ կարող ենք հասնել արդյունքի։ Շնորհակալություն։ Սուսաննա Ազարյանը հարցնում են, եթե վատը չլինի, բարին չի երևա, կամ կա բալանս չարի ու բարու միջև, այսինքն լույսը շատ լինելը նույնպես վնաս է, միթե դա մի հատ կարելի է հանդիպակաց հարց տվողին, սերը շատ լինում է, սերը չի կարող շատ լինել, հարգելիս, լույսը չի կարող շատ լինել։ Համել խավարից չի որ շատ է լինում, հետ էլ պիտի ասենք, մարդիկ էլի նայք փոքրագույն ինչ-որ կրթական բան չկա, միշտ ասել են, որ խավարն ու լույսը հավասարակշռեն իրան, ու այդ գաղափարն որ դրանք իրար համարժեք են, կարա խավար չլինի, մենակ սերը լինի, ու այդ խավարը իրան արդարացնում է հենց այդ որ այդտեղ ոչ ճիշտ սուտ է մտել է գիտակցության մեջ ու առաջ են տան, սերը չի որ մենք վեր սերի մասին ենք ասում, այլ ոչ թե ինչ-որ կային կրքերի, էմոցիաների մասին, իհարկե երբ որ էմոցիաներ կան, հակ էմոցիա էլ առաջում, դրա մասին չի, իհարկե էմոցիաների պլանում կան, եթե մենք դրական ունենք, բացասական էլ այդ առաջանում, դա էլ կարա լինի, բայց դա մենք ավելի վեհ դառների մասին ենք ասում, որ էմոցիաներից անդին։ Հարգելի տրտատ, ես անընդհատ ման եմ գալիս, ինչ որ ես հակադրվեմ, բայց չի ստացվում է ախր, ուզում եմ ինչ որ, բայց նույն ձևով ենք մտածում։ Երևի գիտեք, ոչ թե երևի իսկապես այդպես է, ինչքան
բարձր երևի մտածելակերպով մեջ արդեն տարբերությունը քչանում է օպոնենտ այսպես ասած մի քիչ վերանում է ուղղակի կարող է ուրիշ տեսանկյունից նայենք բայց այս ուրիշ տեսակետից էլ չձևով եմ նայում ոնց որ դու ցավոք մեր վիճաբանությունը չստացվեց այսօր Եկեք մինչև վերջ հարցերին պատասխանենք Հասմիկ Աղաջանյան ասում է թշնամու մեջ վերջինիս արդարության գալն է հարց չէ ուղղակի Դե թշնամուն սիրել է դա արևելքում կա կարմայի օրենք, որ կարմայի օրենքը ուղղելու մասին է, նույնիսկ ավելի մեծ գաղափար է, մենք մեր զրույցները դրան կնվիրենք, այսօր մի փոքր հարցով պատասխանով չի նվիրվի, որոշել ենք ապատ տարբեր թեմաների շուրջ զրույց անենք, նույնիսկ կարանք ուրիշ ապանենտներ կանչենք հոգևոր մարդկանց, եթե կան հայախոս եւ արդյունքի հասած, որովհետեւ շատ ես որ հանդիպում եմ հիմնական հայախոս հոգևոր մարդիկ ինտելեկտուալ ինչ-որ կրթվածության բաներ են, ոչ թե հոգևոր աշճանի հասած։ Խնդրեմ Շուշան Մարտիրոսյանը գրում է արդյունքը արկա է Արնիցյան։ Հաջորդը Հաճելի է լսել։ Չկա։ Հարցերը վերջացան, մարդիկ հարց չկան։ Շնորհակալություն դիտորդներին, Սամվելին մեծագույն շնորհակալություն, որ համաձայնվեց մեր այս հարցազրույցը համար, մենք այս ոնց որ յոգան երջանիկ լինելու ակադեմիան այս հարթակով է դեռ հանդես գալիս, բայց նաև երբ որ օրերը լավանան, մենք ուրիշ հարթակներով էլ կենթանի հանդիպամբ իրար հետ որ ցանկանանք տեղի կունենա, ոնց որ դա տարբեր ամեն ուրբաթ ինչ-որ թեմայի շուրջ փորձել ոչ ստանդարտ մտածելակերպից դուրս չի ավելի մոտեցած որ հարցերի փորձենք եթե լինեն ընտրեմ մեր հարթակը բաց է բայց ինչ-որ փոքր մենք պետք է զրույց որովհետև պետք է արժանել որ չգնայի մենք ամեն առաջ տանելու մեջ չի, այլ իսկն փրկե գտնելու մեջ է։ Մեր հարցազրույցն էլ Սամվելի հետ ուղղակի պայմանավորվել ենք, որ հետաքրքիր լինի, ես ինչ խոսամ, ինքն էլ խոսա, բայց չստացվեց։ Ընդամենը այդ հարցում չստացվեց, ի սկզբից ասա, ես քեզ տեսա, դու ես տեսանկյուն ունես, ես էլ ես տեսանկյուն ունեմ, մենք այդպես կրթություններ տեղերը տեղ ունեցել ու տարբեր ոնց ասած հոգևոր ուղղություններ, մոտեցումներ, որտեղ վերջում այդ հոգևոր ուղղությունը կորում է, այդ էլ ասեմ սկզբից է ինչ-որ ուղղություն, բայց հետո դա կորում է, տեսանկյուններն ենք մոտենում, բոլորին շնորհակալություն, որ հարցը Աստված արդյոք հենց կրոնն է ինչ-որ մոտ չհասկացել։ Այո Ինչ է։ Այդ մասին խոսեցինք, Աստված արդյոք հենց կրոնն է։ Աստված կրոնի հետ կապ չունի։ Եթե մենք Աստված կրոնի հետ կապ չունի։ Կրոնը մարդիկ են գրել։ Եթե դեք ուսել այդ բառը, կարանք ասենք միստիկները օրինակի համար ցանկացած կրոնական գրքեր համարում են, որ դա մարդկային խոսքերն են, ընդհանրապես, որոնք մարդիկ են ձևակերպել ու դրել։ Այսքան մարդիկ դա բերում են մեջբերումներ, որ դա իրանք պետք է լսեն իրանք սրտի մեջ դա ինչն է ճշմարտությունը։ Դեռ ասացինք այդ բառերի միասնությունը երբեք ճշմարտություն չի կարող լինի։ Դա նաև մոտիվով է արտասանում, դա է կարևոր,
ոչ թե այդ բարերի միասնությունը։ Իստումա եթե դուք բանում Չէ, այն ճշմարտությունը, որ դու ասեցիր տարբեր տեղերում մենք կրթություն ստացել, զարգացել, նկատի ունեմ տարբեր ուղղություններով ես էլ դու էլ եկել, բայց ծանոթացել ենք, հանդիպել ենք եւ հակասություններ, հակադրություններ, տարբերություններ մտածելակերպի կոնցեպցիա դա եւս անգամ ավելորդ անգամ նշում է, որ ճշմարտությունը, բացարձակ ճշմարտությունը նույնն է, տարբեր աշխարհի ծայրերից, տարբեր ուղղություններով, եթե մարդիկ ճիշտ ճանապարհով է գնում դեպի արարիչը, նրանք հակասություններ չեն կարող ունենալ։ Ամփոփելով այդ իմ ասածը, մեր հայկական ժողովրդի կատակ եմ անում հիմա իհարկե, նախորոք եմ ասում, որ ասում ապե ճիշտը մեկն է։ Այսինքն, եթե այդպես էլ վերցնենք, իսկապես ճիշտ են ասում, բայց բացարձակ ճշմարտությունը մի հատ ներս այդպես էլ կա։ որը կրոններից դուրս է։ Բարձր, շատ բարձր։ Կրոնի վերևում է կանգնած։ Կրոնը օրենքով պետք է տանել ճշտանը, թե ինչքանով է տանում, ինչքան է նավակը որակ լավ վիճակում, արդեն դա երկրորդ հարցն է։ Շնորհակալություն էլի մի փոքր մենք խոքման բարձությունով վերջացնենք մեր այս ելույթը, մարդկանց էլ խնդրենք, որ նաև իմացություններ լրության միջոցով մեկը մեկին փոխանցում, ու մենք փորձենք լռել մեր մտքերը, խոսքով ինչ-որ բաներ ասեցինք, որ մեր լռության միջոցով իսկություն փոխանցենք մեր հանդիսատեսին, մենք մեզ էլ, մեր ժողովրդին, բոլոր ժողովուրդներին էլ տիեզերքին։ Ու տենց թող երջանիկ լինեն բոլոր դիտորդները, իրականները բոլոր երջանիկ լինեն,
Թող բոլոր հայ ժողովուրդը երջանիկ լինի, բոլոր մարդկությունը երջանիկ լինի, ամբողջ տիեզերքը թող երջանիկ լինի, եւ բոլորին կցանկանայի սեր եւ կարեկցանքով լցվեն ամեն երևույթի նկատմամբ, ամեն հարցի նկատմամբ սիրո կարեկցանք մոտեցում ցուցաբերեն։ Շնորհակալություն, Օրին, պարոն Սամվել, ձեզ շնորհակալություն։ Բայց Ստեսություն ձեզ բոլորիդ։